բոլորի մասնագիտական փորձի եւ գիտելիքների օգնությամբ լուծում գտնել մեր առջև ծառացած մարտահրավերների համար։ Իսկ հիմա նաև տեղեկացնեմ, որ հանդիպումը հեռարձակվելու է զուգահեռաբար ասոցիացիայի Facebook-յան եւ YouTube-յան էջերում, որտեղ մեր հետևորդներն ու լրագրողները կարող են իրենց հարցերն ուղղել մեր փորձագետներին մեկնաբանությունների բաժնում։ Կարող եք նշել բանախոսին, եթե հարցն ունի հասցեատեր։ Մեր օրակարգում նախատեսված են ելույթ մինչև 5 րոպե տևողությամբ, այնուհետև կլինի հարց ու պատասխան։ Հանդիպման ավարտին Հայկական PR ասոցիացիան հանդես կգա հայտարարությամբ։ Մինչ թեմայի բուն քննարկման անցնելը կցանկանայի անդրադառնալ մի քանի կանոններին, որը մեզ կօգնի ավելի արդյունավետ եւ սահուն կազմակերպել մեր քննարկումը։ Խնդրում եմ միկրոֆոնները անջատված պահել, միացնել միայն այն բանախոսը, որը ելույթ կունենա, որպեսզի ձայնային աղմուկը չխանգարի։ Ձայն վերցնելու համար խնդրում ենք սեղմել էկրանի ներքևում, այնտեղ ձեռքի նշան կա։ Հաշվի առնելով, որ մեր հանդիպման նպատակը մասնագիտական կարծիք լսելն է, խնդրում ենք մնալ այս հարթության վրա, զերծ մնալով քաղաքական բնույթի տարբեր դիտարկումներից եւ այլն։ Իսկ այժմ անցնենք մեր բուն թեմային եւ բացման խոսքով հանդես կգա Հայկական PR ասոցիացիայի անդամ, Երևանի Պետական համալսարանի ժուրնալիստիկայի ֆակուլտետի դոցենտ, բանասիրական գիտությունների թեկնածու Աստղիկ Ավետիսյանը։ Խնդրեմ Տիկին Ավետիսյան։ Շնորհակալություն, ողջույն բոլորին, կարծում եմ ձայնս լսվում է։ Սիրելի գործընկերներ, զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչներ, հանրային կապերի մասնագետներ։ Նախ եւ առաջ Հայկական PR ասոցիացիայի անունից ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր ներկաներին, ելույթ ունեցողներին այս քննարկմանը միանալու, ինչպես նաեւ Facebook-ում եւ YouTube-ում այս քննարկմանը հետևելու համար։ Թեման, որն այսօր քննարկման ենք դրել, արդիական է եւ մասնագիտական հանրույթի համար շատ կարեւոր։ Այսօր սոցիալական մեդիայի համաշխարհային օրը մենք քննարկում ենք ոչ թե սոցիալական ցանցերի ընձեռած հնարավորությունները, որպես հաղորդակցության կարևոր գործիք, այլև մի իրավիճակ, որտեղ ատելությունը հասնում է ահռելի չափերի եւ դառնում վտանգավոր հանրույթի համար։ Մենք ենք ընտրում, թե ինչպես օգտվել տվյալ գործիքի հնարավորություններից եւ ինչպես օգտագործենք այն, որպեսզի մեր ուղերձները, մասնագիտական կարծիքը, նախաձեռնությունները հասանելի դարձնենք մեծ լսարանին։ Սոցիալական ցանցերը փոխեցին մեր կյանքը։ Սոցիալական մեդիան դարձավ մեր կյանքի անբաժան մասը։ Հանրության հետ շփման լավագույն գործիքը, քանի որ տալիս է այն լայն հնարավորություններ եւ իհարկե անմիջական է։ Դրանով է պայմանավորված այն հանգամանքը, որ քաղաքական գործիչները, պետական կառավարման համակարգի, հասարակական կառույցների ներկայացուցիչները, հանրային դեմքերը այսօր լայնորեն կիրառում են սոցիալական ցանցերը, օգտագործելով ուղիղ եթերի հնարավորությունները։ Ուղերձների պատկերային տարածումը, թվային պատկերների վիզուալացումը, կերպարի առաջխաղացման գործիքները, լսարանի թիրախավորումը եւ բազմաթիվ այլ գործիքներ։ Սոցիալական ցանցերն անխնա սկսեցին օգտագործել մարդիկ, օգտատերեր, ովքեր գրում էին ամեն ինչի մասին, կարծիք ունեին բոլոր ոլորտների մասին, մեկնաբանում էին այնպիսի թեմաներ, որոնց մասին բացարձակ գաղափար չունեն, եւ քանի որ գաղափար չունեն, բնականաբար առաջնային տեղեկատվության ընկալումը դարձավ երկրորդային։ Սոցիալական ցանցերից շատ շուտով այդ մեկնաբանությունները իհարկե տեղափոխվեցին լրատվական կայքեր։ Օրեցօր ավելի են շատանում վիրավորական եւ ոչ կոռեկտ մեկնաբանությունները, անպարկեշտ եւ հայոյախառը բառամթերքը։ Արդյոք սա միայն ֆեյքերի բանակի ձեռքի գործն է։ Իհարկե ոչ։ Որոշ կայքեր այս հարթակն իսպառ փակել են, որոշները մաքրում են անպարկեշտ արտահայտությունները, բայց կան նաև այնպիսիք, որոնք կարծես թե այդ մեկնաբանությունների շնորհիվ ավելացնում են իրենց դիտողականությունը։ Ուսումնասիրելով միջազգային փորձը, արձանագրել ենք, որ հիմնականում խոշոր պարբերականների կայքեջերում իսպառ բացակայում է մեկնաբանությունների դաշտը։
Իսկ սոցիալական ցանցերում ավտոմատացված համակարգերի կողմից վերահսկելով մեկնաբանությունները բացառում են գրեհկաբանությունը։ Սա խնդիր է նաև մասնագիտական խոսքի արտահայտման տեսանկյունից։ Այսօր շատ մասնագետներ, տարբեր ոլորտների գիտակներ նախընտրում են լռել, խուսափելով ատելության մեծ չափաբաժնից։ Հենց այս պատճառով էլ մենք կանգնած ենք հաղորդակցության ճգնաժամի առջև։ Անկախ քաղաքական հայացքներից եւ մոտեցումներից, առցանց մամուլում եւ սոցիալական մեդիայում ատելությունը, հայոյաբանությունը չպետք է դառնա սովորական երևույթ։ Զանգվածային լրատվության միջոցների ներկայացուցիչները, հանրային կապերի հաղորդակցության մասնագետներն այսօր անելիք ունեն։ Մենք կարող ենք թույլ չտալ հայոյանքի, վիրավորանքի տարածումը, նպաստելով մասնագիտական խոսքի տարածմանը, ձևավորելով առողջ բանավեճի եւ խոսույթի մշակույթ։ Եվս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր գործընկերներին, պետք է նշեմ, որ շատ համարձակ խմբագիրները միացան մեզ, որոշները որոշեցին, որ հրապարակային խոսքը հանրային դարձնելու միտք չունի, որոշները պարզապես ասացին, որ կհետևենք, այսինքն այսպես թե այնպես, դա ովքեր որ ստացել են հայտարարությունը, իսկ հայտարարությունը բաց է եղել բոլորի համար, բնականաբար կարողացել են միանալ, իսկ ովքեր ոչ, կարծում են, որ հետևում են եւ միասնական այս խնդիրը կարող ենք ընդհանուր քննարկման դնել եւ հետագայում նաեւ մտածել ձևաչափը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Տիկին Ավետիսյան, ձեր մտահոգությունները այսօր իսկապես առկա են եւ ցանկացած մարդու, անկախ թե լրատվամիջոցի ներկայացուցիչ է թե ոչ, մտահոգիչ են այս ատելությունը, անհանդուրժողականությունը այլակարգության հանդեպ եւ այժմ կներկայացնեմ մեր հաջորդ բանախոսին, հրապարակախոս, հաղորդավար, լրագրող, արվեստագիտության թեկնածու, Առավոտ օրաթերթի գլխավոր խմբագիր Արամ Աբրամյան։ Պարոն Աբրամյան, խնդրեմ ձեր խոսքը կարող եք ուղղել։ Բարև ձեզ։ Դուք լսում եք ինձ։ Դուք ինձ լսում եք, այո։ Այո, շատ լավ եմ լսում։ Իսկ պետքա որ ինձ տեսնեք, թե դա կարևոր չի։ Ցանկալի է։ Լավ կլինի։ Ցանկալի է։ Այսպես լավ է։ Նու նախ եւ առաջ ես շնորհակալություն եմ հայտնում, որ ինձ հրավիրեցիք եւ շնորհակալություն եմ հայտնում կազմակերպիչներին այս կարևոր թեման բարձրացնելու համար։ Նախ ես կցանկանայի մի փոքր ուրեմն դիտարկումներ անել վերնագրի վերաբերյալ հաղորդակցության ճգնաժամ, գիտեք, ես ճգնաժամ բառը շատ զգուշորեն կօգտագործեի, որովհետև ճգնաժամ, ասենք տնտեսական ճգնաժամ, հա, որը Հայաստանում է եւ ամբողջ աշխարհում ըստ երևույթին հայտնի պատճառներով, դա չափելի բան է թվերով եւ մնացած բաներով։ Հոգեվոր կյանքում ճգնաժամը այդքան էլ միանշանակ չէ բոլոր դեպքերում, ի տարբերություն մասնակիցներից շատերի, ես ապրել եմ նաև խորհրդային շրջանում, ճիշտ այն ժամանակ լրագրող չէի, բայց դա ուրեմն ճգնաժամի ասել, որ այդ ժամանակ ուրեմն կային բոլոր ձեզ հայտնի ուրեմն բացասական երևույթները, բայց ասել, որ այն ժամանակ հոգևոր ճգնաժամ էր ոչ, որովհետև այդ ժամանակ ստեղծագործում էին, չգիտեմ, Փարաջանը, Վիսոցկին, լիքը անուններ, որոնց առջև մենք հիմա խոնարհվում ենք։ Այդպես որ չի ասի, որ հաղորդակցության ճգնաժամ է եւ ատելության վերաբերյալ նույնպես ունեմ իմ ուրեմն դիտարկումները, եթե մենք խոսում ենք ատելության մասին, ապա այո, ատելությունը կա, եղել է, կլինի 25 դարի ընթացքում հրապարակախոսության մեջ, չգիտեմ, հրապարակային խոսքի մեջ եղել է եւ կլինի, եւ չեմ կարծում, որ ատելությունը շատացել է, ատելությունը պարզապես բացահայտվել է Facebook-ի միջոցով, որովհետև այն ատելությունը, որը կար, ասենք 70-ական թվականներին, 1970-ական թվականներին կամ 80-ական թվականներին,
խոհանոցում այդ ատելությունը պարզապես հիմա ավելի բացահայտ է արտահայտվում, ու ավելի անպատասխանատու, որովհետև մարդիկ նստելով համակարգչի առաջ ավելի քիչ պատասխանատվություն են կրում իրենց խոսքի համար։ Եթե խոսքը ատելության խոսքի մասին է, ապա դա շատ սպეციფიկ մի ոլորտ է, շատ սպეციფიկ իրավական մի տերմին է, որը կիրառում են, որը ունի սահմանումներ, բայց որը կիրառվում է, չգիտեմ, ազգային փոքրամասնությունների, հաշմանդամների, սեռական փոքրամասնությունների եւ այլն։ Այսինքն դա մի բան է, որը Հայաստանում ինձ թվում է, եթե կա, ապա շատ քիչ եւ դա դրսևորվում է մարգինալ, այսպես ասած, դրսևորումներով։ Եթե խոսքը պարզապես ոչ էսթետիկ արտահայտությունների մասին է, ապա այո, բայց դա ատելության խոսք չի։ Չգիտեմ, շնաբարոտ դուրսպրծոկները դա արտելության խոսք չի։ Դա հակասում է դաստիարակության, էսթետիկայի, մշակույթի մասին իմ պատկերացումներին, բայց դա ատելության խոսք չի, դա քաղաքականություն է։ Իսկ լրագրողը քաղաքականությունը ինձ թվում է կորոնավիրուսի նման մի բան է, լրագրողը պետք է ուրեմն սոցիալական հեռավորություն պահպանի քաղաքականությունից, որպեսզի չվարակվի։ Եվ կարծում եմ, որ այո, կան այդ խնդիրները եւ այդ խնդիրների լուծումը ես չեմ պատկերացնում եւ որովհետեւ այնուամենայնիվ շուկայական հարաբերություններ են եւ մարդիկ, այսինքն լրագրողները, խմբագիրները մեծ մասամբ նրանք ցանկանում են ունենալ լայն ընթերցողների լայն շրջանակ, իսկ ընթերցողը ցանկանում է կարդալ եւ լսել այն, ինչ համապատասխանում է նրա կրքերին, նրա բնազդներին եւ չի ցանկանում կարդալ այն, ինչը չի համապատասխանում։ Գնալ ընդառաջ այդ ցանկությունների, թե չգնալ։ Ես գերադասում եմ չգնալ։ Պատասխանել ուրեմն սուր, մեղադրական, չգիտեմ, հայհոյական արտահայտություններին, թե չպատասխանել։ Ես գերադասում եմ չպատասխանել։ Ներգրավվել Facebook-յան բանավեճերի մեջ, ես գերադասում եմ չներգրավվել։ Ինչ մնում է մեկնաբանություններին, որոնց մասին խոսվեց, այո, մենք առավոտ կայքը ունի մեկնաբանությունների բաժին, որտեղ անցկացվում է մոդերացիա, այսինքն սկզբից կարդում է թողարկման պատասխանատուն, թե ինչ է գրած, հետո հրապարակում է եւ սկզբից մարդիկ իհարկե դժգոհում են, թե ինչու չեք հրապարակում, բայց հետո մնացել է անկեղծ ասած ավելի նեղ շրջանակ մեկնաբանողների, որովհետև մարդիկ կարդում են հայհոյելու եւ մեկնաբանելու համար եւ ես այսպեսի մի բան ասեմ, ուրեմն Facebook-ը հնարավորություն է տալիս կրճատելու մեխանիկորեն կրճատելու ուրեմն մեկնաբանությունների մեջ հայհոյական խոսքը եւ կա երկու աստիճան, եթե դուք սեռական մեկնաբանություններ ես մեկնաբանում, դա մի աստիճան է, եթե դու մեկնաբանությունները կրճատում, եթե դու ասենք սրիկատականք բարերն ես, դա մի երկրորդ աստիճան է։ Հենց որ մենք կրճատեցինք ուրեմն եւ շարունակում ենք կրճատած պահել ուրեմն սեռական մեկնաբանությունների պահ, բնականաբար օգտատերերի դիտողների թիվը պակասեց։ Հենց որ մենք կրճատեցինք նաեւ սրիկատականք տիպի ուրեմն մեկնաբանությունների կրճատեց երկու անգամ եւ հետո մենք թողեցինք այդ երկրորդ աստիճան այնուամենայնիվ թողեցինք։ Տեսնում եք, այսինքն մարդիկ կարդում են նյութերը հատուկ մեկնաբանելու համար, եթե նրանք այդպես մեկնաբանելու հնարավորություն ունեն, նրանք պարզապես
չեն կարդում։ Գնալ դրան ընթառաջ, ոչ, պետք չի գնալ։ Ես չեմ պատրաստվում գնալ։ Ես ինչ եմ ես անում, ես պարզ ասեմ, ես Facebook-ում շատ пассив եմ, Facebook-ում ես share եմ անում իմ նյութերը, եւ հետո որ գրվում է turn off notifications, այսինքն ծանոթությունները անջատում եմ, որովհետեւ ես գիտեմ ով ինչ է ասելու, ես վստահ եմ ով ինչ է ասելու եւ դրա վրա ժամանակ ծախսել, դրա վրա հոգեկան ուժեր ծախսել, ես կարծում եմ անիմաստ է։ Ընդհանրապես, քանի որ մասնակիցների ոնց դեմքերով ոնց որ ես նայում եմ մասնակիցների մեծ մասը ինձնից տարիքով փոքր է, ես թույլ կտամ ինձ խորհուրդ տալ հնարավորինս քիչ մտնել սոցիալական ցանցեր։ Մարդիկ կան, որ առավոտյան արթնանում են, միանգամից հեռախոսը վերցնում են, ով ինչ գրեց, ով ինչ ասաց եւ այլն եւ այլն։ Թքած ունեցեք, անցեք դրանից այդ ամեն ինչից։ Եվ այս սկզբունքը, որը ես ուրեմն առաջարկում եմ ուրեմն եւ իմ գործընկերները առավոտի դա կիսում են այն սկզբունքը, որ մենք փորձում ենք առաջնորդվել, ոչ միշտ է ստացվում, այդ ուրեմն տոքսիկ Facebook-յան բովանդակությունից հեռու մնալ, չմտնել այդ առավոտի աշխատակիցներին հորդորում են, որպեսզի նրանք մեկնաբանություններ չգրեն, չմտնեն որևէ խրամատի կողմից ուրեմն քաղաքականության մեջ եւ լինել հնարավորինս ինչ որ գրում ենք, լինել հնարավորինս բարի, հնարավորինս կարեկցող, գուցե դա իդեալական է թվում եւ հնարավորինս բոլորի նկատմամբ հարգանքով, բոլոր մարդկանց քաղաքական, ոչ քաղաքական բոլոր մարդկանց նկատմամբ լինել բարի, կարեկցող եւ հարգալից։ Ինձ թվում է սրանք են սկզբունքները։ Փաթաթել է սկզբունքները որևէ մեկից, պարտադրել որևէ մեկին, ես դա չեմ պատկերացնում, կներեք խոսքս երկարացնելու համար, շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Աբրահամյան, հետաքրքիր դիտարկումների եւ ձեր կարծիքի համար։ Իհարկե բավականին հետաքրքիր է ձեր թերթի մոտեցումը քաղաքականությունը կապված մեկնաբանությունների հետ, իհարկե այն խորհուրդները, որ տալիս եք Facebook-ում, թե ինչպիսի վարքականon ունենանք, դրանք նույնպես լուծումներ են, որոնք կարելի է հաշվի առնել։ Շնորհակալություն եւ հիմա խոսքը փոխանցում եմ լրագրող հաղորդավար Հայաստանի ժուրնալիստների միության նախագահ Սաթիկ Սեյրանյանին։ Խնդրեմ Տիկին Սեյրանյան։ Միանում է, թե չէ։ Այո։ Բարև բոլորին, շնորհակալ եմ Աստղիկ Ավետիսյան ձեր ամբողջ ձեր կազմակերպությանը այս թեմայի քննարկումը կազմակերպելու համար։ Ներեք ձեր ձայնը լավ չի լսվում, եթե կարելի է մի փոքր բարձր։ Մի փոքր բարձր փորձեմ, հա, որտեղ սա իրան միացված միկրոֆոնով է։ Հիմա ինչպես է։ Հիմա լավ է։ Փորձեմ բարձր ավելի խոսել։ Այո։ Շնորհակալ եմ բոլորիդ, շատերին կարծես ճանաչում եմ, չենք աշխատել, բայց համագործակցել ենք որոշ ձևաչափով, Արամ Աբրահամյանի հետ եմ երկար ժամանակ աշխատել, Աստղիկի հետ եւ այլն, Արմանի հետ որոշ թեմաներով առնչվել ենք եւ այլն, այսպես Աբրահամ, բոլորիդ հարազատ միջավայր է։ Հիմա ես ուզում եմ անդրադառնալ, ես էլ ճիշտն ասած մտածում վերնագրի մասին այս քննարկման ու ես հիշեցի իմ հյուրերից մեկի քննարկումն իմ հաղորդման շրջանակներում ունեցած հյուրերից մեկի Սպարտակ Սեյրանյանի, որը մեր գոլեգան է, հա, նաև նախկինում եղել խմբագիր, հրապարակախոս, Սպարտակ Սեյրանյանի մի դիտարկումը, երբ որ քննարկում էինք այսօրվա ներքաղաքական, հասարակական կյանքը, նա ասաց, որ հասարակական քաղաքական թեմաներում բովանդակության ճգնաժամ կա, ասելիքի ճգնաժամ կա, երբ որ բովանդակություն չի լինում, ասելիք չի լինում, իրադարձություններ, որոնք իսկապես արժանի են եւ ոչ թե կեղծորակարգեր պարունակող են կամ թեմաներ, որոնք հետ են նահանջել ինչ որ իմաստով, օբյեկտիվ կամ սուբյեկտիվ պատճառներով մեդիայից, այդ պատճառով այս ամենը, այսպես ասած, դատարկ տեղը ինչ որ իմաստով լցվում է աղբով կամ պայմանական որևէ բանով։ Ես կարծում եմ, որ կա բովանդակության, ասելիքի
ճգնաժամ ընդհանրապես քաղաքական, հասարակական կյանքում։ Ես իհարկե բախտ ունեցել եմ աշխատելու Արամ Աբրահամյանի հետ, նա մարդ է, ով իսկապես ինչ ինքը ասում է, ինքը այդպես ապրում է եւ իր հարաբերությունները նույնիսկ իր գործընկերների հետ, իր գոլեգաների հետ, իր աշխատակիցների հետ այդպես էլ վարել է։ Բայց այստեղ ես չեմ կարող համաձայնել նրա հետ այն իմաստով, որ օրինակ ասենք շնաբարո դուրս պրծուկ, ասֆալտին պարկեցնել եւ այլն նման արտահայտությունները վիրավորանք կամ ատելություն չեն պարունակում կամ բռնություն չեն պարունակում։ Իդեպ այս թեման բազմիցս, ես այսպես քննարկում ենք հատկապես սրվել է ատելության խոսքը համացանցնել նպաստում է դրան հեղափոխությունից հետո, հեղափոխական իրադարձություններից հետո միշտ էլ եղել է, նախկինում էլ եղել միգուցե ինչ-որ ծավալով ավելի քիչ կամ կախված ինչ-որ իրադարձություններով սրվել է, օրինակ հիշում եք նույն ապրիլյան պատերազմի ժամանակ ուղղակի արտաքին թշնամուներ ուղղված, ներս դեպի չեր ուղղված, կար այդ դրսևորումները միշտ եղել է, համացանցը առավել ևս երբ որ թույլ է տալիս, որ մարդիկ թաքնվեն ինչ-որ կեղծ պրոֆիլների հետևում, դա հնարավորություն է տալիս, այսպես ասած, հերոսանալ, բան կտրել ու այլ անվան տակ, ասենք օրինակ հայհոյանքներ տեղալ։ Հատկապես ինչպես նկատում են, բոլորն էլ կանանց անուններով պրոֆիլներ են բացվում։ Դա եղել է, բայց հիմա Թավշյա իրադարձություններից հետո դա ավելի ուժեղացել է։ Դա ունի երկու պատճառ, եւ կա կազմակերպված եւ վճարովի ծառայություններ մատուցող ու մամուլում բազմիցս գրվել է դրա մասին եւ նույնիսկ այն համակարգչով ուղղակի տանից աշխատանքները, որ առաջարկում են շատ հաճախ կանանց ընդհանրապես քաղաքացիներին, մեր լրագրողներից էլ են փորձել եւ նման առաջարկ են ծառայություն մատուցելու աշխատանք են առաջարկել։ Դա ունի իր, այսպես ասած, ֆիքսված արժեքը։ Ընդ որում դա գործադրվեց եւ ինչ այդ ֆեյքային account-ները գործադրվում էին եւ մինչեւ հեղափոխությունից հետո էլ ավելի։ Եվ դա ասել թե դա ընդհանրապես որևէ ներգործություն կամ դերակատարում չի ունենում, ես կարծում եմ ոչ, որովհետեւ ընդհանուր ստեղծում է այդ տոքսիկ ֆոնը ու ֆոնը ուղղորդում է։ Որտեղ ես հաճախ մտածել եմ նույն ասենք ինչ որ YouTube-ն էլ մաքրեց, հիշում եք, նյութեր մաքրեց, որոնք ինչ որ կեղծիք պարունակող, հայհոյանք, վիրավորանք պարունակող բողոքներ էին եղել, այդ տեսանյութերի վերաբերյալ, փորձեց YouTube ինքն էլ ֆիլտրել, մաքրել, ես մտածում էի, թե ինչ դեր ունեն, օրինակ ասենք, եթե կեղծ տրաֆիկ են բերում եւ օրինակ ասենք, այս վիդեոն ունենում է 300,000 դիտում։ Արդյոք սա գովազդատուի վրա ներազդելու միջոց է, պարզվեց, որ ոչ, ֆոն է ստեղծում, ընդհանուր ֆոն է ստեղծում, որ եթե այսքան դիտողականություն է ունեցել, ուրեմն հետևորդները շատ են, այդ գաղափարները, չգիտեմ, այդ մտքերը կիսողները շատ են, այդ հայացքները կիսողները շատ են։ Թվով ու ինչ-որ տոքսիկ այդ ֆոնը ստեղծում է, բայց ես համաձայն չեմ պարոն Աբրահամյանի հետ, ոչ միայն այն իմաստով, որ դրանք ատելություն վիրավորանք չեն պարունակում, ընդ որում այդ մասին ասել է եւ ազգային ժողովի Արարատ Միրզոյանը, այդ մասին նա է լրագրողների հարցերին պատասխան ասել է, ինչ ատելություն պարունակող խոսք, դա բռնություն չէ, դա քաղաքական պայքարի մաս է, ես չգիտեմ որևէ մեկը, ում օրինակ ասենք որևէ մեկը ասի շնաբարո դուրս պրծուկ կամ չգիտեմ քեզ էս կանեմ, են կանեմ եւ մարդը դրանից օրինակ հաճույք կստանա կամ կուրախանա, քիչ հատված կա, որը կասի օրինակ ասենք թե պետք չի լուրջ ընդունել արհամարել, բայց շատերը կարող են դրանից ի վերջո ազդել։ Իսկ երբ որ ամենակարևորը պատահական մեկը չի ասում, դա ասում է երկրի ղեկավարը։ Շատ կարևոր է թե ով է ասում։ Հիմա շատ կարևոր է ես ինչ որ բան ասում եմ, որպես ինչ եմ ասում, Վերջի վերջո դրա հետևանքով եւ տվյալ ղեկավարի նկատմամբ հարգանքն է նվազում հասարակական ընկալումներում, եւ դա դառնում է շատ նորմալ շփման ձև, քաղաքական, հասարակական, ձև է դառնում,
Եվ սկսում է ավելի գնալով ավելի բան անել, հա, այսպես ասած կրակի վրա յուղ լցնել, ավելի այսպես ուժգին նման տենց հայտարարություններ անել։ Արդյոք դա նորմալ է։ Այն դեպքում, երբ որ ընդհակառակը ղեկավարները, լիդերները, հա, նման բարձրաստիճան պաշտոնյաները իրենք պետք է նպաստեն, որ դա չխրախուսվի, որովհետև երբ որ դու նույնիսկ դա քաղաքական հայտարարություն ես համարում, ասում ես պետք է ոչնչացնել, պետքա, չգիտեմ, ասֆալտին փռել, դու դրա իրավունքը չունես, որտեղ դու դրան զուգահեռ խոսում ես իրավական պետության մասին։ Եթե դու օրինական վճիռ չունես, սա դատանի վճիռ չկա, դու անմեղության կանխավարկած ես խախտում։ Հետևաբար նույն եւ ամենակարևորը, այո, մեդիան ունի եւ կրթող եւ դաստիարակող ինչ որ իմաստով ֆունկցիա, հա, վերցնենք օրինակ նույն BBC-ն, ինքը եւ կրթում է, եւ տեղեկացնում է, եւ զվարճացնում է։ Այս երեք սկզբունքների վրա է, հա, կառուցված, ինձ թվում է նաեւ բոլոր հիմնական մեդիաներ, մեծ մաս այդ սկզբունքները։ Մեդիան ստիպված վերարտադրում է, այսինքն լրագրողներին մեղադրել, որ իրենք վերարտադրում են այդ պաշտոնյաների խոսքը, դա սխալ է, ինչ անել։ Չհրապարակել, հակառակ ճամբարից է նաև լինում պատասխան հարված։ Ու սկսում է, հա, այսպես ով ավելի շատ կհայհոյի, բայց այստեղ զսպող բան կա, ես նորից եմ կրկնում, շատ բան է հնչում, բայց այո, մեդիան հայելի է։ Այո, մեդիան հայելի է, եւ եթե ես մի քիչ, ասենք, իմ երեխան դեռ Facebook-ում հատկապես չկա, եւ ես մտածում եմ, որ երբ որ ինքը դա կարդա, ինքը կհամարի դա նորմալ։ Սկսում ենք մարդ բան, հարմարվելու, իմունիտետ արագ ձեռք բերելու հատկություն ունի։ Արդյոք դա է նորմալը։ Ընդհակառակը, ոնց ինչպես ընտանիքում ծնողը, հա, ավագը պետք է ինչ-որ չափանիշներ դնի, որն է նորմալ, որը չէ։ Եվ ամենակարևորը ինձ համար միշտ եղել է լեզվամտածողությունը։ Ինչ որ իմաստով տպագիր մամուլում, բայց սա օբյեկտիվ իր պատճառներն էլ ունի, որտեղ համացանցը ինքը փոխեց, տեխնոլոգիաները փոխել են տարբեր պատճառներով, հա, նոր գործիքակազմ են բերել, որին չենք տիրապետում շատ հաճախ, փորձարկում ենք եւ այլն, հա, բայց հարմարվում ենք այդ նոր իրականության մեջ, բայց արդյոք այդտեղից հետո դուրս է գալու այդ ամբողջ բառապաշարը մտնում է մամուլ։ Մենք այդ լեզվամտածողությունն ենք, հա, մեզ համար դա է կարևոր, իսկ խոսքը գիտեք, հա, ինքը կդառնալու է, որ ասում է իրականություն դառնալու հատկությունն ունի, ընդ որում որքան շատ մարդ դա կրկնի եւ շարունակի, այդքան շատ արագ այն իրականություն կդառնա։ Այսինքն մարդիկ հեռացել են նորմալ, ադեկվատ քննարկում կազմակերպելու, հակադարձելու, քաղաքական, հա, դիսկուրս, հասարակական դիսկուրս վարելու կուլտուրայից, եւ սա խրախուսվում է ամենաբարձր մակարդակով։ Ինչ ասել լրագրող մի սղագրի, այնպիսի արտահայտություններ են թույլ տալ։ Եվ ամենավտանգավորը, որ ինձ համար շատ ցավալի է։ Այո, մեդիաներս ունեն խնդիրներ։ Այո, մեդիաները ունեն բազմաթիվ խնդիրներ։ Տեխնիկական, մասնագիտական, ֆինանսական, օրենսդրական դաշտում բազմաթիվ խնդիրներ ունեն, բայց որևէ մեկին եւ առաջին հերթին այդ մասնագիտությունը կրող, այդ մասնագիտությամբ քաղաքական հասարակական գործունեություն ծավալող ղեկավարին թույլ չի տալիս հեղինակազրկել մամուլը, վարկաբեկել մամուլը։ Դա նպատակադրված քաղաքականություն է։ Հեղինակազրկել լրագրողի աշխատանքը, հեղինակազրկել մամուլի խոսքը, հեղինակազրկել, հասկանում եք, այդ կապի միջոցը, որը հասարակության իշխանությունների միջև այդ կամուրջն է։ Նպատակը ո՞րն է վարկաբեկելու։ Արդյոք դրանից իր խոսքը ավելի բարձրանում է, ավելի արժեքավոր է դառնում, ավելի մեծ հարգանք է ձեռք բերում, ոչ։ Պատերազմել մամուլի հետ, ընդ որում մեր դեպքում Հայաստանը շատ փոքր երկիր է, շատ բան բոլորիս աչքի առաջ է եղել։ Եվ երբ որ դու լսում ես նման հայտարարություններ, մեղադրանքներ լրագրողների հասցին, լրատվամիջոցների հասցին, մարդ, որը, ինչ ասեմ,
կոռուպցիոն մամուլում եղած կոռուպցիոն դրսևորումների մարմնացումներից է եղել մարդիկ։ Հա, ինչ եմ ուզում մի ուղղությամբ գնալ կամ ազգային ժողովը, այս ազգային ժողովը ամենաշատ լրագրողներ ունեցող պարլամենտն է։ Երբ որ օրենք են քննարկում մարդիկ մեր գործընկերներ վիրավորելով իրենց գոլեգաներին, մարդիկ, որոնք իրենց լրագրողական գործունեությամբ չեն փայլատակել նույնիսկ ասենք իրենց լրագրողական պրոդուկտով, ի վերջո բոլորս գիտենք, հա, շատերս իրար գիտենք, կարանք ինչ-որ բան ընդունենք, չընդունենք, բայց մեծաշուն օրենքներ են գրում, նույնիսկ հարկ չեն համարում մեդիա ներկայացուցիչների հետ քննարկելու, դա համարում եք նորմալ։ Արդյոք սա կոնկրետ նպատակային չի արվում։ Եվ այս ամեն ինչը, հա, այս բռնություն, ատելություն, այս հեղինակազրկում, այս ամեն ինչը պետք է դիտարկել այս կոնտեքստում, որտեղ մամուլը ինքը միատար մի բան չէ։ Մամուլը իր մեջ կրում է եւ փողոցի կյանքը, եւ հասարակական կյանքը, եւ բոլոր ոլորտները, փոխհարաբերությունները, եւ այս հա բուրգը քաղաքական, հասարակական, այդ ամեն ինչը կրում է իր մեջ, չառանձնացնենք։ Այսինքն մենք ուզում ենք խնդիրը լուծել, թե ուզում ենք սրել, ասել սա սևա, սա սպիտակա, սրան կարդալ, սրան չկարդալ, սրան բլոկել, նրան չգիտեմ ինչ անել, սրան հարձակման տակ դնել report անել։ Հա, այս ձևը ընդունելի է, թե չէ, եւ վերջի վերջո, այո, այդ կոչերը, եթե մենք հիմա ունենք, չունենք, լավ է, վատ է, ունենք օրենսդրություն։ Մի կողմից խոսել օրենաբանի մասին, իրավական երկրի մասին, ժողովրդարական երկրի մասին, չգիտեմ, համեմատվել, չգիտեմ, Գերմանիաների, չգիտեմ, բաների, Եվրոպաների, Ամերիկաների հետ, մյուս կողմից ասենք, թե անընդհատ այդ կոչերը օրենքներ խախտելու բաներ լինեն, հա, օրենք խախտելու մղումով բաներ լինեն, պարունակեն, հա, այդ կոչերը։ Բայց վերջի վերջո նույն քրեական օրենսգրքի հոդված 226.2-ը հենց բռնություն գործադրելու հրապարակային կոչերը, բռնությունը հրապարակայինորեն արդարացնելը կամ քարոզելը հոդվածում հստակ նշված են եւ վեր կենալ ու ազգային ժողովի պատգամավորներով, ազգային ժողովի նախագահով, վարչապետով, վարչապետի տիկնոջով, բոլորով ասել, թե այդտեղ ատելության խոսք։ Ժողովուրդ դուք տենց եք շփում ձեր հարազատների հետ։ Մեզ ազատեք դրանից, որովհետև ես չեմ ուզում իմ երեխան դա լսի ու դա համարի նորմալ շփման ձև։ Մենք ասում ենք սերիալները տվել սերիալներից անցել են, այսինքն այդ գրեհիկ լեզուն անցել է, չես ուզում, դա հասարակական քաղաքական շփման լեզու չի։ Երբ որ ասում եմ ասելիք չկա, այո, գալիս են հայհոյանքը, գրեհիկ խոսքերը եւ բան վերջույթները, այդպես չի։ Ես կարծում եմ ոչ թե կա հաղորդակցության ճգնաժամ, այլ կա բովանդակության, ասելիքի ճգնաժամ եւ ինչպես նախկինում ամեն ինչի պատասխանատվության կրողը եղել են իշխանությունները, թե Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ, թե Ռոբերտ Քոչարյանի, թե Սերժ Սարգսյանի ժամանակ, այսօր էլ այդ ամենի պատասխանատվությունը կրում են այսօրվա իշխանությունները, եւ Նիկոլ Փաշինյանը, եւ Արմեն Սարգսյանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Սեյրանյան, նախքան հաջորդ բանախոսին խոսքը փոխանցելը կցանկանայի մեր դիտողներին տեղեկացնել, որ հիշեցնել նաև, որ կարող եք ձեր հարցերը ուղղել բանախոսներին, բացելով PR ասոցիացիայի էջում ուղիղ եթերը եւ թողնելով մեկնաբանություն, դրանք վերջում կհնչեն։ Շնորհակալություն եւ հիմա խոսքը փոխանցում եմ քաղաքական գիտությունների թեկնածու հեռուստահաղորդավար մեկնաբան Արմնյուս հեռուստաընկերության լրատվական դեպարտամենտի տնօրեն Աբրահամ Գասպարյանին։ Պարոն Գասպարյան, կարող եք սկսել։ Բարև ձեզ, լսվում է ձայնս։ Այո, լսվում է։
Հա։ Ողջունում եմ բոլորին, իմ գործընկերներին, կազմակերպիչներին, նաև շնորհավորում, եթե կարելի ասել ոչ թե մասնագիտական օրվա, այլ մասնագիտական, այսպես մի ճյուղավորման օրվա հետ կապված։ Եմ ուղղակի մի պահ կամերան անջատում եմ։ Սապակեմ, որ ձայնը չլսվի։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Տիկին Սեյրանյանին եւ պարոն Աբրահամյանին շատ դիպուկ խոսքի եւ մատը վերքի վրա դնելու համար։ Հիմնականում մեր բանախոսների այսպես դիտարկումների հետ համաձայն եմ։ Երկուստը կա, այո, կա խնդիր, եզրույթի շուրջ ճգնաժամ է թե ոչ, կարող ենք վիճել, բանավիճել, բայց որ երևույթը կա, որ տհասության մի հոտ կա ընդհանրապես մեր եւ իրականությունում, քաղաքական իրականությունում եւ մեդիա իրականությունում փաստ է, աներկբա է, որը չենք կարող շղթել, որքան էլ փորձենք լինել լավատես, այդուհանդերձ իրատեսությունը չէր խանգարի այդ ամենի մասին խոսել։ Ես ուզում եմ պարոն Աբրահամյանի խոսքից չստացվի այնպես, որ մեր բանախոսները ելույթ ունեցան, ես չեմ մեկնաբանի նրանց ասածները, հիմնականում կասեմ, որ այո, համաձայն եմ նրանց դիտարկումների մեծ մասի հետ, կուզեի մի շարք դիտարկումներ անել ամերիկյան փորձի հետ կապված եւ ընդհանրապես եվրոպական մամուլի մոտեցումների հետ կապված։ Այո, կա խոսքի ճգնաժամ եւ այդ խոսքի ճգնաժամը պայմանավորված չէ մամուլով, մամուլը ընդհանրապես գեներացնող է, մամուլը ընդհանրապես ներկայացնող է, մեկնաբանող է, վերլուծող է, բայց աշխարհում ընդհանրապես մտքի ճգնաժամ կա։ Վերջին 10-15 տարիների ընթացքում ես մի քիչ հեռվից կփորձեմ գալ, այն ինչ կատարվում է աշխարհում, մերձավոր արևելքում հատկապես, որը դարձել է քաղաքական համաշխարհային քաղաքական իրադարձությունների լոկոմոտիվը, փորձեմ ներկայացնել նաև ինչպիսի մոտեցումներ կան ոչ միայն արևմտյան մամուլում, նաև մերձավոր արևելյան մամուլում, նաև որպես մասնագետ, ուզում եմ ասել, որ այդ մտքի ճգնաժամը կա ամենուր, նույն արաբական աշխարհում, արաբական իրադարձությունների արաբական գարնան հետ կապված, եթե մենք հետևենք սոցիալական մեդիայի վարքաբանությանը, մենք կհանդիպենք նույն խնդիրներին, ինչ որ կա այստեղ։ Թրամփի իշխանության գալուց հետո ամերիկյան սոցիալական մեդիայում տրանսֆորմացիան մտքի որ տեղի է ունենում։ Հար եւ նման է այն ամենին, ինչ որ կատարվում է մեզ մոտ։ Եվ ինչպես նշեց պարոն Աբրահամյանը, այո, ոչնչով չէր տարբերվում տպագիր մամուլի ընձեռած, այսպես այդ հնարավորություններից, ինչ որ 70-ականներին կար, այնօրինակ Watergate-ի ժամանակ նույն խնդրին մամուլը հանդիպում էր արդեն New York Times-ի էջերին, Washington Post-ի էջերին, չկար այդ ժամանակ այո մեկնաբանությունների դաշտ, ինտերնետ հանրույթ որպես այդպեսին ձևավորված չէր, բայց երբ այս թեմայի շուրջ նույն ամերիկյան ժուրնալիստների հետ ես զրուցում էի, այսպես ֆեյքային գրողներ ասենք, իրենք սլեշով են սովորաբար ասում, disinformation / fake news, հա, ապատեղեկատվություն / կեղծ լուրեր, այդ փաթեթով են իրենք փորձում ներկայացնել։ Իրենք ասում են օրինակ New York Times-ը պարբերաբար նամակներ էր ստանում, որ այսինչ հոդվածագրի, այսինչ, չգիտեմ ինչի վերաբերյալ, մեկնաբանության վերաբերյալ ունենալով լուրջ վերապահումներ, այդուհանդերձ փաստում ենք, որ նա աջակցում է դեմոկրատներին, հանրապետականներին դեմ է գնում բացահայտորեն եւ սա լրագրության օրենքներին դեմ է եւ այլն եւ այլն։ Հիմա այդ ամենը տեղափոխվել է սոցիալական հարթություն եւ այո, կա ատելության խնդիր, կա ատելության խոսք, Տիկին Սեյրանյանը շատ հետաքրքիր դիտարկում արեց, որ էլիտան պիտի տարբերվի հանրությունից եւ իր մտածողության մասշտաբով, եւ վարքականոնով, եւ հռետորաբանությամբ, եթե ոչ էլիտան, ապա ով, եւ խոսքս վերաբերում է բոլոր ժամանակներին։ Ես չեմ ուզում հիմա համեմատականներ անցկացնել Հայաստանի Հանրապետության անցած 30 տարվա այսպես պաշտոնական գրագրության, նարատիվի
միջև ով ինչ ասաց, ով ինչ արեց եւ այլն, ընդհանուր տենդենսը փորձենք ներկայացնել։ Այո, վերջին 10 տարիների ընթացքում դա ավելի ակնհայտ դարձավ, որովհետեւ սոցիալական մեդիան դարձավ շատ ավելի պարունակող, պարփակող, տարածական։ Մի փոքր եթե փորձենք Երևանից դուրս գալ, մեր պատուհանից դուրս նայել, եւ տեսնենք մարզերում ինչ է կատարվում X իրադարձության վերաբերյալ, կտեսնենք, որ այդտեղ գնահատականները շատ ավելի զուսպ են համեմատած, ատելության համենայն դեպս չեն հասնում, քան քաղաքակրթական մեծ միջավայրում, որ մենք պայմանականորեն հայկական քաղաքակրթության կենտրոն Երևան, մայրաքաղաք Երևան։ Դա շատ պարզ է, լիբերալիզմ, արժեքների բախումներ ամբողջ աշխարհում եք եւ ի վերջո քաղաքակրթության կենտրոնից է, այսպես այդ ցոլքերը դուրս են գալիս։ Ինչ ունենք այսօր, բոլորս գիտենք, երևի հեծանիվ չեմ հորինի, եթե ասեմ, մամուլը այսօր իրոք հարվածի տակ է։ Ազատ խոսքը, համարձակ խոսքը հարվածի տակ է։ Եվ սա շատ վտանգավոր է, որովհետև եթե ոչ քաղաքական մեկնաբանը, եթե ոչ լրագրողը պիտի արտահայտեն հասարակական քաղաքական գործընթացներում հռետորաբանությունը, գեղեցկացնեն, ճիշտ լեզվամտածողությամբ, կրթող դասյարակող էլեմենտներով, եթե իրենք պիտի չանեն, ապա ովքեր։ Եթե լրագրողական հանրույթը որպես զտիչ օղակ չկարողանա այդ դերակատարումը կատարել, այդ դերակատարումն ունել, ապա ով պիտի անի։ Մենք տարբերվում ենք հանրության լայն շերտերի տարբեր մասնագիտությունների տեր մարդկանցից, այն բանով, որ մենք ունենք մեր մեջ ֆիքսած իդեաֆիքսեր քաղաքակրթական որոշակի շերտ կրող, շատ պայմանական եմ ասում, արժեքային որոշակի համակարգ, որով մենք փորձում ենք զտել այն աղբը ընդհանուր հանրային, որ կա։ Եթե մենք այդ process-ի մասնակիցն ենք դառնում եւ չենք զտում, ամբողջությամբ բերում ենք եւ մատուցում ենք հանրությանը, ապա մեր դերակատարումը զրոյացվում է։ Կարելի է փակել ժուրնալիստիկայի դռները առհասարակ եւ բանալին գցել խաղաղ օվկիանոսում։ Հիմա ինչ պիտի անել։ Սա մեծ շղթայի տարբեր օղակներ են, ես կարծում եմ, որը սկսում է կրթական համակարգից։ Կրթական համակարգ համալսարանական կրթությունից սկսած։ Չեմ ուզում ոչ պիտակավորել, ոչ անվանարկել, պարզապես որպես քաղաքագետ նաեւ իրատես մարդ լինելով ցանկանում եմ իրերը կոչել իրենց անուններով։ Մենք ինչպիսի լրագրողական պրոդուկտ ենք ստանում բակալավրիատ գումարած մագիստրատուրա կրթական համակարգից։ Ես որպես մանկավարժ տարիների փորձ ունեցող դասախոս կարող եմ վկայել, որ մեր երեխաները, որոնք գալիս են բուհ, ավարտում են, իրենք որևէ աղերս չունեն ժուրնալիստիկայի հետ։ Բոլոր նրանց բախտը ում բերել է, ում բախտը որ բերել է, երկրորդ կուրսից, երրորդ կուրսից ստաժ անցել, պրակտիկայի անցել, լավ խմբագրի է հանդիպել, պրոֆեսիոնալների հետ է գործ ունեցել, իրենք կարողանում են արդեն 4-րդ կուրսում, բարձ ասեմ, նորմալ պատկերացնել հեռուստատեսային ռեպորտաժը ինչ բան է, հոդվածը ինչ բան է, ռադիո ռեպորտաժը ինչ բան է։ Սա խնդիրների հիմքն է։ Հետո մենք ուզում ենք որակ ապահովել։ Որակ ինչպես պիտի ապահովենք, երբ տալիս են։ Որակը տալիս է էլիտան, օրակարգը ձևավորում է էլիտան, եւ այդ էլիտան պարտադիր չէ քաղաքական։ Մենք անտեսել ենք մշակույթը։ Տեսեք, հիմա ինչու Տիկին Սերյանյանը ասում է, որ մենք ունենք խոսքի ճգնաժամ, մտքի ճգնաժամ, միտքը գեներացնող ուսումնական հաստատություններն են։ Երբ որ ներողություն եմ խնդրում, իհարկե ինձ երբևէ դուրս չի եկել, երբ ինտերնետային կայքերում 20-21 տարեկան երեխաներ իրենց հռչակում են, ասում են մենք խմբագիր ենք։ Ասում ես ինչ ես աշխատում։ Բալիկ ջան կամ աղջիկ ջան կամ տղա ջան, ասում է 20-21 տարեկան խմբագիր։ Անկեղծ ասած իմ սերնդի համար խմբագրի կերպարը վիզուալ կերպարը մի քիչ ուրիշ է, երբ ասում են խմբագիր, այ այստեղ է պարոն Աբրահամյան, իրեն են պատկերացնում Տիկին Սերյանը տարիքով, չէ, այսպես ձևավորված արժեքներ ունեցող, կյանք տեսած, փորձ ունեցող, երկար ճանապարհ անցած մարդիկ, որոնց հետ կարող ես ժամերով խոսել, գնալ ինչ-որ նյութ խմբագրելու, բայց դու հասկանաս, որ այդ նյութը չէր այդ դեպքում կարևորը, որքան այն ինֆորմացիան կամ այն փորձը, որ ինքը քեզ փորձեց բան անել, հա, մատուցել։ Այստեղից է սկսում։
Երբ որ սրբագրիչը կամ բուն իրադարձության վայրում եղողը փորձում է այնպես ներկայացնել այդ ամեն ինչը, որ տեսեք, ես սա եմ, դա եմ, մենք այստեղ խնդիր ենք ունենում։ Հետո այս մարդիկ բնականաբար ինտերնետ հանրությունից, երբ որ գալիս են ավելի լուրջ դաշտ, ավելի պատասխանատու դաշտ, ավելի ճակերտավոր, ասեմ, իրավաբանական հասցե ունեցող եւ քաղաքական պատասխանատվությունը զգացող մամուլի դաշտ, իրենք դառնում են բոբիկ, որովհետեւ չունեն ոչ համապատասխան փորձ, ոչ պատասխանատվության գիտակցում, ոչ սա, ոչ դա։ Ես այդ խնդիրը, այդ շեշտը կդնեի հենց կրթական ցենզի վրա։ Կրթությունից է սկսում ամեն ինչ, մեր համալսարանից է սկսում ամեն ինչ։ Բոհական համակարգը պիտի կարողանա կատարելագործվել, բոհական համակարգը պիտի կարողանա ուսանողին ոչ թե 4-րդ կուրսը ավարտելիս հարցնի 1000 ներողություն ամենայն հարգանքով Երվանդ Օտյանի հրապարակախոսությունը անգիր արել ես թե ոչ, հարգելի ուսանող, այլ ինքը պիտի տեխնիկապես զինված ֆակուլտետում սովորի։ Պրոֆեսիոնալ դասախոսների ձեռքով պիտի անցնի։ Վարպետություն պիտի կարդան այնպիսի մարդիկ, որոնք ակտիվ ժուրնալիստիկայով են զբաղվում։ Եվ։ Սրանք ցավոտ խնդիրներ են, որոնց հաճախ մենք այսպես հարակից ենք նայում, կողմնակից ենք նայում, չենք կենտրոնանում դրանց վրա, բայց Աբրամյան ջան, ներողություն եմ խնդրում, բայց մենք այսօր չենք խոսում լրագրողական կրթության ու որակի մասին։ Մենք խոսում ենք լրատվամիջոցների, արձանագրումների եւ դրանց մեկնաբանությունների մասին, որոնք ի վերջո բերում են նրան, որ մասնագիտական խոսքը կորում է եւ ստվերում։ Եթե կարելի է այս խնդրին ավելի մոտենանք, որովհետեւ հասցնում էի, բերում էի դրան, անկեղծ ասած, որ խնդիրների հիմքը մենք այդտեղ է, լրագրողական կրթությունն է։ Եթե մենք լրագրողից ակնկալում ենք մի բան, որը չենք տվել իրեն, իսկ որտեղ պիտի սովորի, միայն պրակտիկայով հնարավոր չէ։ Երբ խոսում ենք համերաշխության մասին, սոցիալական համերաշխության, ինչ պիտի տեսնի, պիտի տեսնի իշխանություն եւ ընդդիմություն։ Եթե երկուսի խոսքը բերեց ինքը մամուլ կամ եթեր, եւ ինքը ոչինչ չտվեց այնտեղ, ինչ պիտի անի։ Մենք ունենք այս խնդիրը, ունենք այս ճգնաժամը, ինչպես սահմանափակել, անկեղծ ասած ես պատրաստի դեղատոմս չունեմ։ Ես ունեմ մի քանի երկրների փորձ, ինչպես են անում։ Օրինակ Al Jazeera հեռուստաընկերությունը, որը արաբական աշխարհի առաջատար հեռուստաընկերությունն է, ինքը մեկնաբանությունների դաշտը մի ժամանակ թողել էր բաց։ Երբ որ սիրիական կոնֆլիկտը սկսվեց կամ ընդհանրապես արաբական գարուն երբ որ սկսվեց, եւ Կատար պետությունը խնդիր ուներ ամբողջ արաբական աշխարհում դոմինանտ դեր ստանձնել մամուլի միջոցով, իր փափուկուժի քաղաքականության միջոցով եւ այդ մեկնաբանությունների միջոցով փորձել հանրային տրամադրությունների վրա ազդել, Սիրիական հակամարտության 4-րդ տարում, ես հետևողականորեն նայել եմ այդ ամիջը, 4-րդ տարում ինքը սկսեց անել այդ մեկնաբանությունները։ Ինչու, որովհետեւ մարդիկ հասկացան, որ ներքին պատերազմը, այսպես ասած, կամ բարեփոխումների խնդիրը վերածվեց տերորիզմի դեմ պայքարի, եւ այդ համատեքստում ով կար չկա, դե 300 միլիոնանոց լսարան ունեցող հեռուստաընկերություն է, խաղոպար չէ, մեզ նման փոքր պետություն չէ կամ եւ այլն, համաարաբական է, համաիսլամական է։ Իրենք դաշտը փակեցին, հետո իմ կապերի միջոցով փորձեցի ճշտել, ինչու են փակել առհասարակ, այսինքն ազատ խոսքի դեմ են գնում թե ոչ, ասացին, որ ներքին կարգով, այսպես մեկնաբանություններում սկսեցին գերակայել այն դրվագները կամ այն մեկնաբանությունները, այն կոմենտները, որոնք հակասում են մեր պետության վարած քաղաքականությանը, այդ իսկ պատճառով փակեցին։ Նույնը Al Arabiya հեռուստաընկերությանն է վերաբերում, նույնը France 24 օրինակ արաբական ծառայությանն է վերաբերում։ Ատելության խոսքի դեմն առնել ամփոփում եմ։ Ես կարծում եմ այն միջոցը, որով առաջնորդվում են առաջատար համաշխարհային լրատվամիջոցները, ճիշտ է։ Ճիշտ է, իրենք հանդիպում են, երբ որ փակում են մեկնաբանությունների դաշտը։ Եվ մեկնաբանելու հնարավորություն են ունենում բոլոր այն մարդիկ, ովքեր բաժանորդագրված են։ Օրինակ New York Times-ում դուք չեք կարող որևէ մեկնաբանություն գրել, եթե բաժանորդագրված չեք։ Այդտեղ այո, գործում է եռաշերտ անվտանգային կամ զտիչ համակարգ, որը ատելության խոսք է հանում է, սա է անում, դա է անում։ Ամերիկյան դիսկուրսում վերջին 3 տարիների ընթացքում, 3-4 տարիների ընթացքում, ինչ Թրամփը եկել է իշխանության, հետեւյալն է, որ եթե մենք ցենզուրայի ենք գնում, եթե մենք գրաքննում ենք ազատ խոսքը,
ապա մենք ավելի էսկալացիայի ենք տանում, որովհետև դա դրսևորվում է հասարակական այլ շերտերում տարբեր ձև։ Ամերիկյան հասարակությունը պարզ է, հասկանալի է, մոնոլիթ չէ, եւ այդտեղ փոքրամասնությունների խնդիրը շատ խոցելի խնդիր է։ Այդտեղ կա եւ այս վերջերս սևամորտների կամ աֆրոամերիկացիների նկատմամբ սանձազերծված արշավը կամ նրանց ռոպագանդան, նրանց կողմ դեմ լինելը շատ խնդիր է, շատ լուրջ խնդիր է։ Սեռական փոքրամասնություններ, կրոնական փոքրամասնություններ, նույն պրոտեստանիզմի, բողոքականության մեջ տարբեր խմբավորումների միջև, այդտեղ մի քանի հայտնի սայթեր կան, որտեղ պարզապես փակել են, օրինակ Pew հայտնի սայթը, որը աստվածաբանական, այսպես մեծ շտեմարան է, ինքը փակել է, որովհետև շատ լավ հասկանում է, որ մարդիկ այնտեղ ունեն տարբեր կրոնական հայացքներ եւ ով ինչ մտնում ատելության խոսք է տարածում։ Այդպես այս դիսկուրսը կա, ամերիկացիք նույնիսկ իրենք էլ չգիտեն ինչպես վարվել։ Ճշգրիտ լուծումը չկա, որովհետև fake news արտահայտությունը, օրինակ ինձ շատ ավելի հրապարակախոսական է, քան որևէ լեգալ կարգավիճակ ունի հենց Միացյալ Նահանգներում։ Չեք գտնի Միացյալ Նահանգներում որևէ պետական փաստաթուղթ կամ պաշտոնական գրագրություն, որտեղ այդ եզրույթը օգտագործվում է։ Սա խոսում է այն մասին, որ դեռևս այդ խնդիրը եփվում է հասարակությունում եւ հասարակության տարբեր շերտեր, փոքրամասնություններ, մարգինալիզացված խմբեր հնարավորություն են ստանում իրենց ձայնը հասանելի դարձնել իշխանությանը հենց այս բաների միջոցով, սոցիալական ցանցերում եւ լուրերի կամ լրատվական կայքերի տակ մեկնաբանություններ գրելով։ Ամփոփելով, մենք ինչպես ենք առաջնորդվում, մեզ համար շատ ցավալի է, անկեղծ ասած, լինել ոչ թե քննադատության թիրախում, այլ լինել անեծքների, վերջին հայհոյանքների եւ պարզապես քո կարծիքի ազատության կամ իրավունքից օգտվելու համար թիրախում։ Շատ դժվար է։ Շատ դժվար է հոգեբանորեն գալ առավոտյան գործի, ստանալ զանգեր եւ խրախուսական եւ բնականաբար բացասական, ունենալ կոմենտներ, ատելության խոսք ես երևի չգիտեմ, մեր բառամթերքում կա ավելի ծանր բառ, քան հայհոյանքը, լուտանքը, որ տեղում է եւ անկեղծ ասած ես գիտեմ, որ դա իրական Հայաստանում չէ, դա ավելի շատ վիրտուալ Հայաստանի ծնունդ է այս երևույթը։ Իրական Հայաստանում մենք շատ ավելի ուզում եմ համոզված լինել, ուզում եմ հավատալ, որ մենք ավելի լավն ենք, քան վիրտուալ Հայաստանում մեզ ներկայացնում է կամ մարդիկ փորձում են ներկայանալ։ Շատ դժվար է լրագրողների համար, մենք հաղորդումներ կան, որ օրինակ փակում են կոմենտները, հաղորդումներ կան, որ բաց են քաղաքական հաղորդումներ, քաղաքական նշանակության, որտեղ մարդկանց վարքի, քաղաքական ընկալումների նեն դիպչում, մի երկու օր բաց թողեցինք, տեսանք վերջին կարգի այսպես հայոյանքներով եւ անեսներով էր պատված, փակեցինք ստիպված, ինչու, որովհետեւ ոչ ժամանակ ունենք, ոչ հավես ունենք, անկեղծ ասած, ոչ էլ տրամադրելու բան ունենք, որ տեսնենք մարդիկ, որոնք բուն էությունից շեղվում են եւ անպայման դու պետք է կապված լինես X-ի հետ կամ Y-ի հետ, որպեսզի քո մասին կարծիք հայտնեն։ Պրոֆեսիոնալ խոսքը, որը փորձում ես դու մատուցել, հնարավորինս օբյեկտիվ, շեշտում եմ հնարավորինս օբյեկտիվ, դա հանդիպում է այո այդ հասարակական պատին։ Հասարակական պատի վրա յուղ է լցնում, բենզին է լցնում էլիտան, իշխանությունը։ Եթե իշխանությունը չկարողանա զսպել, այդ ինչպես է ստացվում, որ X քաղաքական իրադարձությանը կարող ենք մենք մարդկանց դրդել մեկ կոչով, մեկ հորդորով դատարան փակել կամ սա անել, դա անել եւ չենք կարող ասել մարդկանց զսպեք, չի կարելի ատելության խոսք աղել։ Ամենայն դեպս ես ակնկալում եմ, որ այդ օրակարգը կձևավորի էլիտան, լինի իշխանությունում, լինի ընդդիմությունում, լինի մշակութային շերտում։ Շնորհակալություն, կներեք, որ խոսքս երկարեց։ Շնորհակալություն, պարոն Գասպարյան, ես կսկսեի մինչև բանանելը, հա,
Աբրահամի ասացին բանուղացնեմ։ Տեսեք, մեդիայից որոշ մասը փորձում է հնարինես մաքրել այդ կոմենտները Facebook-ում, YouTube-ում, Տիկին Սեյրանյան, դուք հետո հարց ու պատասխանի նաև կարծիքի հնարավորություն կունենաք, մյուս բանախոսներն ելույթ ունենան, շնորհակալություն, պարոն Գասպարյան, ես կխնդրեի, որ ժամանակի մեջ մնանք, որպեսզի հարցերի հնարավորություն տանք մեր դիտողներին եւ նաեւ ավելի շատ կենտրոնանանք փորձելով լուծումներ գտնել, որովհետեւ այն որ խնդիրը կան այս կամ այն չափով բոլորս ենք արձանագրում, բայց ինչ անել, հատկապես օգտագործելով թե ներքին հաջողված փորձը, թե նաեւ միջազգային փորձը, որոնք ինչ-ինչ լուծումներ գտել են, թեկուզ ոչ 100%-անոց։ Եվ հիմա խոսքը ուզում եմ փոխանցել լրագրող բանասիրական գիտությունների թեկնածու Երևանի Պետական Համալսարանի ժուրնալիստիկայի ֆակուլտետի դոցենտ, Մեդիամաքս լրատվական գործակալության գլխավոր խմբագիր Դավիթ Ալավերդյանին։ Բարև ձեզ, ողջունում եմ քննարկման մասնակիցներին։ Ես նախ ուզում եմ ասեմ, որ ատելության խոսքը զուտ հայկական երևույթ չի, ես տարիներ շարունակ այդ երևույթը ուսումնասիրում եմ։ Բավական է ասել, որ հետևում եմ օրինակ ֆուտբոլային հանդիպումներին, որտեղ մասնակցում է Հենրիխ Մխիթարյանը, գիտեք, մի քանի երկիր է փոխել եւ յուրաքանչյուր խաղից հետո ուսումնասիրում եմ այդ ակումբների պաշտոնական էջերը սոցիալական ցանցերում եւ տեսնում եմ ատելության չդադարող վիրավորանքների չդադարող հոսք, որը որևէ կերպ կարծում եմ մոդերացիա չի արվում կամ արվում է ուշացումով։ Եվ այս երևույթը ատելության դեմ պայքարը հիմա արդիական է բազմաթիվ երկրների համար եւ պետք է խոստովանեմ, որ առայժմ առանձնապես մեծ հաջողություններ որևէ երկիր չի գրանցել։ Սաթիկ Սեյրանյանի հետ նախանցած տարի մենք եղել ենք Լոնդոնում, Մեծ Բրիտանիայում եւ դա ուսուցողական այց էր, որի ընթացքում մենք ուսումնասիրել ենք նաեւ բրիտանական փորձը, այնտեղ հատուկ ինքնակարգավորող մարմին է ստեղծվել, որի գումարը հավաքում են լրատվամիջոցները եւ նրանք մշակել են որոշակի կանոնակարգեր, այս փորձը կարող է նաեւ Հայաստանի համար հետաքրքիր լինի, որովհետև ատելության խոսքի մասին, մենք ունենք հիմա հնարավորություն իհարկե պաշտպանվել դատարանի միջոցով, բայց դատարանի նախ պետք է ասել, որ դատարանները գերծանրաբեռնված են հայկական եւ եթե հիմա դիմենք դատարան, առանձնապես հույս չկա, որ նույնիսկ հաջորդ տարվա մինչև տարեվերջ մեր գործը կքննարկվի եւ ամբողջ այդ ընթացքում այդ վիրավորական հայտարարությունները մեր հասցեին շարունակելու են մնալ կայքում։ Եվ այդ իսկ պատճառով ինքնակարգավորող մարմին է ստեղծված Բրիտանիայում, որտեղ ցանկացած քաղաքացի կարող է դիմել եւ օպերատիվորեն այդ մարմինը որոշում է, թե արդյոք այս կամ այն մեկնաբանությունը կամ այս կամ այն գրառումը կայքում կամ դրա Facebook-յան տարածքում եւ այլն պետք է հեռացվի, թե կարող է մնալ։ Եվ պետք է ասեմ, որ այդ մարմնի որոշումները բոլոր լրատվամիջոցների համար պարտադիր են, որովհետև նրանք նման համաձայնություն են տվել։ Պետք է նաև ասեմ, որ եթե հանկարծ այս կամ այն լրատվամիջոց հրաժարվում է կատարել պահանջը տվյալ ինքնակարգավորող մարմնի, ապա հայցորդը իրավասու է դրանից հետո դիմել դատարան եւ օգտագործելով պրեցեդենտային իրավունքը հնարավոր է հասնել նաեւ տուգանքների, այդ թվում բավականին լուրջ տուգանքների։ Սա որպես պարզապես հետաքրքիր փորձ ինձ նաեւ մի փոքր ուսումնասիրել եմ կարգավորման այլ մեխանիզմներ, օրինակ մեզ Մեդիամաքսի բոլոր 7 կայքերում հետևյալ կարգավորումը կա, մենք ունենք
բոլոր կայքերում բոլոր նյութերի տակ մի փոքրիկ այսպիսի հարթակ կա, որտեղ գրված է, որ այն մեկնաբանությունները, որոնք պարունակում են ատելության խոսք, վիրավորանք եւ նմանատիպ դրսեւորումներ հեռացվելու են։ Եվ յուրաքանչյուր մեր կայք ունի 4-5 մոդերատոր, ովքեր խստագույնս հետևում են, որպեսզի այդ կարգերը պահպանվեն։ Իհարկե մենք չենք հեռացնում քննադատություն պարունակող մեկնաբանությունները, բայց անմիջապես հեռացնում ենք այն մեկնաբանությունները, որոնք պարունակում են ատելության խոսք մաքսիմալ արագությամբ, որովհետև դե գիշերային ժամերին քնած ենք գուցե ասենք, սա բխում է նաև իդեպ լրատվամիջոցների շահերից, որովհետև կա պրեցեդենտային գործ, որը կոչվում է Էստոնյան ընդդեմ Դելֆի, որը եթե կարճ պարզաբանեմ, միանշանակ մեկնաբանում է, որ ցանկացած կայքի, ցանկացած լրատվամիջոցի Facebook-յան մեկնաբանությունները հանդիսանում են տվյալ լրատվամիջոցի տարածք եւ խմբագրությունը պատասխանատվություն է կրում ոչ միայն իր լրագրողների գրածների համար, այլ նաև այն մեկնաբանությունների համար, որոնք թողնում են իրենց ընթերցողները։ Այս առումով բավականին հստակ է ասված, որ փաստորեն լրատվամիջոցները պարտավոր են մոդերատոր լրագրողներ կամ պարզապես մոդերատորներ ունենալ իրենց հաստիքացուցակում, որոնք կհետևեն թե բուն Facebook-ում, թե ասենք այդ կայքերի տակի Facebook-յան մեկնաբանություններին կամ այլ սոցիալական ցանցերում եւ կանխեն ատելության խոսքի, զրպարտության եւ վիրավորանքների դրսեւորումները։ Եվս մեկ կարևոր հանգամանք այն է, որ բուն Facebook-ում կան հնարավորություններ, որ լրատվամիջոցները իրենց էջերում հեռացնեն այսինքն ոչ պատշաճ մեկնաբանությունները, ատելության խոսք պարունակող մեկնաբանությունները, ավելին նրանք կարող են նաև այն օգտատերերին ենթադրաբար fake կամ ոչ fake մեկնաբանողներին կարող են զրկեն այդ edge մտնելու եւ մեկնաբանելու հնարավորությունից, այլ խնդիր է, որ այդ մարդիկ կարող են այլ անունով գրանցվել եւ նորից մուտք գործել, բայց դա իսկապես բարի ու չարի հավերժ պայքարի ընդամենը մեկ դրսևորումներից մեկն է։ Եվ բացի այդ հնարավորություն կա այս կամ այն անձին report անելու, Facebook-ում այդ կարգավորումները կա, այսինքն կարելի է այս կամ այն գրառումը պարզապես նշել, որ այն պարունակում է ենթադրենք ատելության խոսք, ռասայական խտրականություն եւ այլն, եւ սովորաբար Facebook-ը օպերատիվորեն արձագանքում է, ոչ սովորաբար, բայց լինում է, որ արձագանքում է։ Մենք իդեպ այս հարցը էլի Լոնդոնում քննարկել էինք Facebook-ի ներկայացուցիչի հետ եւ նա նշեց, որ իրենք այս մեխանիզմը եւս կատարելագործում են եւ նաեւ ռեյտինգավորում է լինելու այս առումով լրատվամիջոցների, չգիտեմ այդ ռեյտինգավորումը Հայաստանին երբ կհասնի, բայց նրանք նաև նշեցին, որ այդ ատելության խոսքի պարունակությունը անպայման հաշվի են առնելու եւ իրենց ընթերցողներին ցույց են տալու ավելի շատ այն լրատվամիջոցների հրապարակումները, որոնք չեն պարունակում ատելության խոսք, զրպարտանք եւ այլն եւ այլն։ Եվս մեկ կարևոր հանգամանք այն է, որ որևէ մեկը իհարկե չի կարող զրկել մեր քաղաքացիներին դատարան դիմելու հնարավորությունից, սա եւս կարծում եմ բավականին լավ մեխանիզմ է, գիտեք, որ նաեւ վիրավորանքի եւ զրպարտության համար նախատեսված են տուգանքներ, բարեբախտաբար այս հոդվածը քրեական օրենսգիրքից տեղափոխվել է քաղաքացիական օրենսգիրք եւ այդ դա կարող է նաեւ որոշակիորեն զսպաշապիկ հանդիսանալ ոչ միայն լրատվամիջոցների, այն լրատվամիջոցների, որոնք չարաշահում են ատելության խոսքը, այլ նաեւ քաղաքական գործիչների, ում արտատպում են այդ լրատվամիջոցները եւ պարզապես հասարակության ներկայացուցիչների համար, ովքեր
վիրավորական մեկնաբանություններ են թողում այս կամ այն կայքում։ Իսկապես, եթե կա վիրավորանքի սուբյեկտ, այսինքն ինչ-որ մեկ ում վիրավորել են կամ ատելության դրսևորումներ են ցուցաբերել նրա նկատմամբ, ապա դատարան դիմելը կարծում եմ որպես ծայրահեղ միջոց ընդունելի է, դա կարող է նաև ուրիշների համար որոշակիորեն դաս լինել եւ ավարտելով ասեմ, որ պետք է գերակայի այն սկզբունքը, որ խոսքի ազատությունը դա խոսքի անարխիա չէ եւ խոսքի իմ ազատությունը ավարտվում է այնտեղ, որտեղ սկսվում է քո խոսքի ազատությունը եւ մենք պետք է հաշվի առնենք, որ երբ որ մենք այդ ատելության խոսքը ուրիշի ատելության խոսքը մեր հարթակներում տարածում ենք, ապա դրանով իսկ նպաստում ենք, որպեսզի հերթական անգամ էլ ավելի մեծ ալիք գա ատելության, որը այս անգամ նաև որի զոհ կարող ենք մենք ինքներս դառնալ։ Եվ այս առումով իմ գործընկերներին կոչ եմ անում, առանձնապես հույս չունենալով, որ այդ կոչը լսելի կլինի, որովհետև այդ ատելությունը ինքնըստինքյան չի ստեղծվում, հասկանալի է, որ կան նաև լրատվամիջոցներ, որոնք միտումնավոր են դա ստեղծում, հա, որովհետև դա իրենց պետք է անհրաժեշտ է կամ իրենք պարզապես այդպես են աշխատում։ Առանձնապես հույս չունենալով հանդերձ, պարզապես հույս ունեմ, որ երբ որ մեր կրթական մակարդակը, այդ թվում նաև մեդիա գրագիտության մակարդակը մեր երկրում կբարձրանա, գուցե այդ ատելության խոսքը կնվազի եւ մենք կարողանանք նաև բանավեճերի դիսկուրսը ավելի կառուցողական կազմել, այլ ոչ թե ամեն երկրորդ նախադասությունից հետո անցնել վիրավորանքների։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Շնորհակալություն պարոն Ալավերդյան, բավականին գործնական առաջարկների համար, դրանք կարծում եմ հնարավոր կլինի դաշտը առողջացնել բոլորիս միասնական մոտեցում ձևավորելու ճանապարհով։ Իսկ այժմ խոսքը փոխանցում եմ Երևանի պետական համալսարանի ժուրնալիստիկայի ֆակուլտետի դասախոս, իրավական ուժ հասարակական կազմակերպության համահիմնադիր Արման Ղարիբյանին։ Շնորհակալություն, հուսով եմ, որ լավ լսվում է։ Նախ ես ուզում եի սկզբում պարզաբանենք, քանի որ պարոն Աբրահամյանի ու Տիկին Սեյրանյանի միջև կարծես չհասկացություն կար ատելության խոսքի հետ կապված, պարոն Աբրահամյանն ուզում էր ասել, որ մենք խոսում ենք շատ ատելության մասին, ոչ թե ատելության խոսքի, զուտային տեսանկյունից, որ ատելության խոսքը իրավական սահմանմամբ այլ է եւ ամեն մի վիրավորանք, զրպարտանք կամ սպառնալիք նույնիսկ չեն կարող դիտարկել որպես ատելության խոսք, սա այսպես որպես ընդհանուր եւ նաեւ իմ խոսքում ինչ որ ասում եմ չի վերաբերում ատելության խոսքի, որպեսզի մեզ հետեւողները նաեւ սխալ չհասկանան, լավ։ Ես երկու դիտանկյունից կուզեի խոսել, մեկը դա լրագրողների եւ մեդիայի պատասխանատվությունը, մյուսը հանրային գործիչների, հանրային խոսք հնչեցողների պարտավորությունների մասով։ Մի կողմից մենք լրագրողներին ասում ենք, որ դուք եք ձեր տեքստի պատասխանատուն կամ խմբագիրներ, հա, դուք եք այդ համարի թողարկման կամ տվյալ լրատվական թողարկման պատասխանատուն եւ այնտեղ ինչ որ ներառում եք դրա տակը ստորագրող ըստ էության դուք եք, անկախ նրանից թե այդ խոսքը ում բերանից է հնչել, բայց մյուս կողմից էլ հասկանում ենք, որ մանավանդ այսօր, երբ որ մեդիա դաշտում բավականին հստակ բաժանումներ արդեն իսկ երևում են, դժվար կլինի երազել նույնիսկ այնպիսի իրավիճակի մասին, երբ որ լրատվամիջոցները կպայմանավորվեն միասնական դիրքորոշում ունենալ եւ օրինակ վիրավորանք, սպառնալիք կամ ատելության խոսք կամ ուղղակի ատելություն պարունակող տեքստերը չհեռարձակելու առումով։ Եվ այս առումով այն եզակի լրատվամիջոցները, որոնք կվերցնեն նման հանձնառություն, կստացվի, որ իրենք պարզապես կսկսեն զիջել դիտումների առումով մյուս լրատվամիջոցներին եւ ոչ շահեկան վիճակում կհայտնվեն։ Եվ այս առումով իսկապես դրա համար անգամ վախենում եմ երազել այդ մասի, որ կարող ենք մենք այդպիսի միասնականություն ունենալ։ Եթե իհարկե երբևէ գա մի այնպիսի իրավիճակ, որ մեդիաները համախմբեն եւ հայտարարեն, որ մեր եթերից, մեր կայքերից, թերթերից չի հնչելու վիրավորանք, զրպարտություն եւ այլն, այս դեպքում հնարավոր կլիներ ասել, որ այո, լրագրողները պետք է պատասխանատվություն ստանձնեն եւ անեն դա, բայց այս փուլում դա հնարավոր չէ ցավոք եւ այդ պատճառով ավելի շատ պետք է կոչ անենք եւ թե հանրային գործիչներին նվազեցնել իրենց խոսքում վիրավորանքը, սպառնալիքը, հեգնանքի անթույլատրելի չափաբաժինը եւ դա իհարկե շատ խոսվեց նաեւ, որ հենց վերաբերում է եւ իշխանություն ունեցող անձանց ամենաբարձր պաշտոնից եւ
նաև ընդդիմադիր իրենց համարող քաղաքական եւ հասարակական գործիչներին եւ այս առումով ցավոք սրտի բազմաթիվ են օրինակները հենց սոցիալական ցանցերում մենք տեսնում ենք որ պաշտոնյաները իրենց դրսևորում են որպես շարքային Facebook-ի օգտատերեր Facebook սոցիալական ցանցում ցավոք սրտի այսինքն նրանց գրած տեքստերը Facebook-ում գրեթե չի տարբերվում ցանկացած մեկ այլ օգտատիրոջից որը համարում է որ դա իր անձնական տիրույթն է եւ ինքը ազատ է այդտեղ ասելու այն ինչ ուզում է Եվ պաշտոնյանը կարծես ուզում է իրեն զգալ այդ կաշվում, հա, Facebook-ի օգտատերի կաշվում, բայց մոռանալով որ նա ինչ անում, խոսում, գրում է եւ թողարկում է, դա ընկալվում է որպես հանրային պաշտոնյայի խոսք։ Եվ ցավոք սրտի եւի դուք էլ եք նկատել, այդպիսի տենդենց կա, որ քաղաքական գործիչները հատկապես իրար դեմ պայքարում են սոցիալական ցանցերում հետեւյալ մեխանիզմով, հա, առանց անուններ տալու։ Օրինակ X քաղաքական գործիչը որևէ բան է գրում Y քաղաքական գործիչ կամ նրա թիմի մասին, Y քաղաքական գործիչը screenshot է անում այդ հատվածը, որ նա իր մասին գրել է, դնում է իր էջում եւ ուզում եմ կոռեկտ արտահայտվել եւ խրախուսում, հրահրում է, որպեսզի իր հետևորդները, իր աջակիցները, գուցե fake կամ ոչ fake, այս դեպքում արդեն էական չի, հայհոյանք, լուտանք, սպառնալիք, ծաղր, ամենաբացական բաները գրեն տվյալ անձի մասին եւ հակառակը եւ կարող ենք նույնիսկ մեկ թեմայի շուրջ տեսնենք մի 5-6 այսպես իրար փոխադարձ կծոցներ, որը ուղեկցում են մարդկանց մեջ հասարակ օգտատերերի շրջանում ատելություն գեներացնելով։ Այստեղ է որ իսկապես ատելությունը գալիս է եւ չեմ ասում որ այդ քանի որ նրանք հանրային գործիչներ են եւ նրանց խոսքը հանրության շրջան կենտրոնում է, հաճախ մեդիան պարզապես արտատպում է դա Եվ այս դեպքում ավելի շատ մեղադրանք կա կամ կոչ կա անելու հանրային գործիչներին, քան լրատվամիջոցներին, որովհետև լրատվամիջոցները, ինչպես Տիկին Սեյրանյանը նշեց, հայելու պես արտացոլում են այն ինչ որ կա։ Եվ ցավոք սրտի շատերը պարզապես չեն ֆիլտրում, այլ ավտոմատ ուղղակի copy-paste են անում, անկախ նրանից, թե հանրային գործիչը ինչ խոսք ասի։ Եվ այստեղ է, երբ որ կարծում եմ, քանի որ մեդիա դաշտում իհարկե չունենք այդ միասնական դիրքորոշումը, հանրային գործիչները պիտի ինչ որ պահի այս ճակերտավոր հրադադար հայտարարեն կամ գոնե ինչ որ խաղի կանոններ սահմանեն, անկախ նրանից, թե որքան ծայրահեղ են իրենց շահերը բախվում, որքան ողերիմ ախոյաններ են նրանք եւ որքան հին են նրանց վերքերը միմյանց հանդեպ չարացածությունը, պիտի ինչ որ եւի, չգիտեմ, օրինակ պրիմիտիվ ինչ որ մի լիստ հրապարակեն բառերի արտահայտությունների կամ ինչ որ սկզբունքների, ասեն մենք այս սահմանը չենք անցնում, եկեք փոխադարձ համաձայնենք եւ որպեսզի նաեւ այդ տեքստերը չտարածվեն մեդիայում, սոցիալական ցանցերում եւ մեզ սովորական քաղաքացիներից համար չդառնան առօրյայի մի մաս, որովհետեւ բնականաբար ընդօրինակելու են շարքային քաղաքացիները այնինչ տեսնում են հանրային գործիչների մոտ եւ իհարկե նորից չեմ ուզում ստորադասել մեդիայի պատասխանատվության դերը մի օրինակ հիշեցի երբ որ հեռուստաընկերություններից մեկում մի հանրային գործիչ ասել էր որ ես շատ էի ապշե երբ որ եթերից լսեցի այդ արտահայտությունը ասել էր որ ես սկսել եմ հաճույք ստանալ մարդկանց ստորացնելուց եւ դա հեռարձակվեց ինքը չասեց մարդկանց ինչ որ կոնկրետ խումբ էր անվանում այսինչ խմբին ստորացնելուց հաճույք եմ ստանում եւ ես մտածում եի թե այսինչ ուղերձ է հղվում պատկերացնում որ երեխաները եթե հանկարծ դիտեն եւ եթերից ասում են որ որևէ մարդ կարող է հաճույք ստանալ մեկ այլ մարդու ստորացումից ուղղակի ապշել էի Բարեբախտաբար, երբ փնտրեցի այդ նույն տեսանյութը այդ հեռուստաընկերության YouTube-ում, տեսա, որ այդ հատվածը կտրել են։ Մտածեցի, որ երևի թե ինչ որ ազդակ արդեն իսկ հասել է իրենց, բայց վերգետնյա հեռարձակմամբ այն հեռարձակվեց։ Սա ուղղակի մեկ ցցուն օրինակ բազմաթիվ ունեմ, ուղղակի գիտեմ, որ մեր ժամանակը սահմանափակ է եւ ցավոք սրտի այդպիսի օրինակներ ունեմ թե վարչապետ Փաշինյանից, թե ընդդիմադիր գործիչներ, գրեթե բոլորից շատ քիչ հանրային գործիչներ կան, որոնք այսօր աչքի են ընկնում խոսքի կոռեկտությամբ եւ պարկեշտությամբ եւ զսպվածությամբ։ Եվ այդպիսի մարդիկ իսկապես նման օրինակներ մեզ շատ են պետք, ես շատ կուզեի, որ այդ դրական օրինակները վարակիչ դառնան եւ հակառակը մերժվեն եւ հանրության կողմից գնալով չընդունվեն։ Ես շատ հուսով եմ, որ գոնե հանրության օրինակ մենք որպես սոցիալական ցանցերի օգտատերեր ամեն առիթով ես ինքս փորձում եմ անկախ նրանից որ քաղաքական գործիչն է դա ինչ կարծիք ես իր մասին ունեմ կամ հակառակը ես միշտ գրում եմ որ փորձենք կոռեկտության սահմաններում արտահայտել փորձենք վիրավորանքից զրպարտությունից եւ այլնից խուսափել գուցե մենք այսպես փոքրիկ այսպես կաթիլներ բերելով հա կոչ անելով մարդկանց զսպվածության կարողանանք նրանց մի փոքր զսպել եւ ընդհանուր մեր հանրային խոսքը մաքրենք
ատելությունից, վիրավորանքից եւ առհասարակ բացասական էներգիայից, որը մանավանդ այս համավարակի ծանր օրերին էլ ավելի է մեզ վնասում մեր առանց այդ էլ զգայուն նյարդերը եւ հոգեկան առողջությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Ղարբյան, իսկապես փոքրիկ քայլերով կարելի է մեծ ճանապարհ անցնել ու փորձենք հենց այսօրվանից ավելի համախմբված շնորհակալություն մեկ անգամ եւս եւ հիմա խոսքը փոխանցում եմ տեղեկատվական անվտանգության մասնագետ, մեդիա փորձագետ, Երևանի Պետական Համալսարանի ժուրնալիստիկայի ֆակուլտետի դասախոս Սամվել Մարտիրոսյանին։ Խնդրեմ։ Բարի օր, մերսի։ Ես փորձեմ շատ չկրկնվել ու պես մի քիչ թեզիսային ասել։ Առաջինը մենք պետք է տարբերենք ատելության խոսքը հասարակ հայհոյանքներից, որովհետև ատելության խոսքը շատ կոնկրետ ենթադրում է թիրախավորում ինչ-որ հանրային խմբերի, եթե ինչ ասեմ, Պարսադամոն Միխայելիչը հայհոյում է Վրամշապու զարգացածուցիչին, դա ատելության խոսք չի, դա իրանց անձնական ընդհանուր հարաբերություններ են, որոնք լուծվում են ադմինիստրատիվ դատարանում կամ տեցի կրուգում, նայած իրանք ոնց են պատկերացնում իրենց մտավորականի կյանքը այս պահին։ Երբ որ խոսքը գնում է ինչ-որ fake-ի կողմից հայհոյանքների, դա նույնպես չի դասվում որպես ատելության խոսք, որովհետև մերսում fake-ը չունի հանրային ազդեցություն, մաքսիմում իր կլիենտների մի փոքր հատվածի վրա է այդ ազդեցությունը, առավելևս իր կոմենտները չեն։ Այ պրոբլեմը այստեղ եկեք բաժանենք, մեկը դա ատելության խոսքն է, որը տարածվում է հանրային ազդեցություն ունեցող անձանց կողմից եւ դա կարծում եմ, որ պետք է մտնի իրավական դաշտ եւ ինքնակարգավորում, այսինքն այն մակարդակով, որ լրատվամիջոցները պետք է օրինակ նմանատիպ բաներ չտարածեն։ Իմ կարծիքով կամ գոնե պետք է խմբագրված տարածվեն, ոնց որ ասած, բան արած ինքը պետք է իր ազդեցությունը թույլատված լինի, ինչ-որ հատվածներ պետք է հանված լինեն ու վերաշարադրված լինեն, այսինքն եթե ինչ-որ մի քաղաքական գործիչ իրան կորցրել է եւ ինչ հիմարություն ասես դուրս է տվել, հեչ պարտադիր չի այդ ամեն ինչը վերարտադրել հենց այն ձևով, ոնց կա։ Դա վերաբերում է շատ բաների, այդ վերարտադրումը մեզ մոտ շատ տարածված բան է, այնտեղ սկսած նրանից, որ կարող է դիակը նկարվի, տարածվի կամ ատելության խոսքը տարածվի, ես այստեղ մեծ տարբերություն չեմ տեսնում, այսինքն լրագրողը վերջի վերջո հայելի է, բայց ամեն ինչ չի արտացոլում։ Եթե տենց լիներ, հիմա բոլորս էլ քաղաքացիական լրագրող ենք, ինչ տեսնում, տարածում ենք, ինչ որ մի բանով Facebook-ի հասարակ օգտատերը պետք է տարբերվի լրագրողից, որը պետք է ինչ որ նաև ինչ-որ հատվածներ ուրիշ ձև վերարտադրի, քան ինքը եղել է բառից բուն իմաստով օբյեկտիվ իրականության մեջ։ Երկրորդը դա այդ հայհոյանքների տարափն է եւ այլն, որը այն առաջին դեպքը նաեւ քրեական օրենսգրքով է լուծվում, կարծում եմ այստեղ Հայաստանը կարող է գնա, ինչպես շատ երկրներ հիմա գնում են, դեպի ավելի խստացում ատելության խոսքի տարածման հետ կապված, չնայած այստեղ պետք է շատ զգույշ լինել, եղած դատական համակարգում դա չի աշխատի, որովհետև դատավորների մեծ մասը ունակ չեն ընդհանրապես տարբերել այս ամենը, սա բավականին լուրջ բան է, որպեսզի ատելության խոսքի դեմ պայքարը չվերածվի գրաքննության արշավի։ Ինչ վերաբերում է հայհոյանքներին, այստեղ իհարկե կա խնդիր, որը լուծումները ոնց որ օրինակ Աբրահամը ասեց, դնել անջատել մեկնաբանությունները։ Եթե դու չես կարողանում որպես լրատվամիջոց այդ հարցը կարգավորել, բայց դա ամենտեղ չի լուծվում, որտեղ օրինակ Facebook-ում դու չես կարող դա անջատել։ YouTube-ում կարող ես մեկնաբանություններ անջատել եւ YouTube-ը հայհոյանքների տեսանկյունից կարծում եմ այսօր ամենա սարսափելի տեղն է հայաստանյան կիբերտիրույթում։ Մյուս տարբերակը
փորձել իսկապես մարդ ունենալ, որը կզբաղվի մոդերացիայով եւ պարզապես կջնջի, բայց դրանից առաջ պետք է լրատվամիջոցը շատ հստակ մեկնաբանությունների վարքականոններ մշակի, հրապարակի դրանք, այսինքն մեկնաբանություն անողները պետք է տեղյակ լինեն, ինչը թույլ է տրվում, ինչը չի խրախուսվում, ինչը բերում է նրան, որ օգտատերը արգելափակվում է, այսինքն դա չպետք է լինի մոդերատորի այս պահի ինչ-որ տրամադրության վրա հիմնված։ Եվ երրորդ ամենաբարդ տարբերակը լրատվամիջոցը պետք է իր համայնքի հետ շփվի։ Դա գրեթե գոյություն չունեցող երևույթ է Հայաստանում, բայց աշխարհում բավականին տարածված է, երբ որ խմբագրությունում կան մարդիկ, որոնք վերջ-վերջո պատասխանում են մեկնաբանություններին, հարցերին եւ այլն, դա բերում է շատ հետաքրքիր երևույթի, այն մարդիկ, որոնք այսպես ասած ճակետներում ասած խելքը գլխին մարդիկ են, իրանք մտնում են անմիջական շփման մեջ եւ հենց այդ համայնքը, որը ձևավորվում է, ինքը սկսում է դուրս մղել այդ հայհոյողներին։ Այսինքն ձևավորվում է ինչ-որ առողջ մթնոլորտ մեկնաբանություն։ Մտեք այսօր Facebook-յան էջեր լրատվամիջոցների, կտեսնեք, որ այնտեղ ջունգլիներ են, այսինքն խմբագրությունները չեն վերահսկում, ով ինչ ասես գրում է, մաքսիմում վերահսկողությունը դա դնեն ինչ-որ մեկին ջնջեն փակեն, բայց դա լուծում չի, ամենաճիշտ կարծում եմ լուծումը դա համայնքի հետ շփման մեջ մտնելն է, օրինակ Մեդիամաքսը այդպեսի փորձ ունի, Դավիթի քանից տեղը ասեմ, հա, իրանք խումբ են ձևավորել, այդ խմբում քննարկում են նյութերը եւ այլն, դա ժամանակ է խլում բնականաբար, դա ժամանակատար է, ենթադրում եմ, որ նաեւ ծախսատար է, եթե այնց ֆինանսապես էլ նայենք, բայց դա լուծում է ձևավորել առողջ ընթերցողների համայնք, որը նաեւ կձևավորի ինչ-որ ցանցային իմունիտետ, այդ մարդիկ էլ կսկսեն օգնել դուրս մղել այդ հայհոյողներին։ Ես եթե թողում ես, որ յոնջան աճի, ոնց որ ասած քախան չես անում, եթե քախան չես անում 2 շաբաթ, 3 շաբաթ հետո այնտեղ այնքան է յոնջա աճում, որ արդեն տակի նորմալ բույսերը չեն երևում ու տակից դուրս գալ գրեթե հնարավոր չէ, այնց որ այստեղ կարծում եմ խմբագրությունները պետք է վերանայեն եւ հասկանան, որ Facebook-ը կամ YouTube-ը դա հայերեն ասած տելևիզատոր չի։ Հեռուստացույցի դեպքում դու այսպես սփռում ես քո բանը, ուրեմն ասածը եւ ոչ միտեղ չես վերահսկում, այն կողմը ինչա կատարում, որովհետեւ չես տեսնում։ Բնականաբար ոչ մի կապ չունես։ Facebook-ը այդպես չի, դու հորիզոնական հարաբերությունների մեջ ես մտնում։ Եվ եթե դու շարունակում ես Facebook-ում մնալ տելևիզատորի դերում, բնականաբար այն ամբողջ այն խոհանոցային կեղտը նաև գալիս լցվում է քո մոտ։ Ինչը հեռուստացույցի դեպքում չի լինում, դրանք մնում է էկրանից այն կողմ, բայց մենք հիմա էկրանի մեջ ենք բոլորովս մտած եւ այդ իրավիճակը պետք է հաշվի նստել այդ ամենի հետ։ That's for իհարկե, երբ որ խմբագրությունների հետ խոսում ես, բոլորը ասում են, որ ռեսուրս չունենք, մարդ չունենք, բայց հայհոյանքները չեն կորի ինքնուրույն։ Ավելին ասեմ, այս վիճակը գնալով վատանալու է։ Եվ ինքը պայմանավորված չի միայն ներքաղաքական այս իրավիճակի այդ քաոսի, որը Հայաստանում առկա է, որը վերել է նրան, որ հայհոյելը ոչ միայն անձնական դրսևորման ձև է, այլ նաև աշխատանք։ Մարդիկ կան, որ փող են ստանում հայհոյելու համար այսօր։ Ու այդ մարդիկ քիչ չեն։ Ասեմ, որ քիչ փող էլ չեն ստանում, բայց ամբողջ աշխարհում է սա այդպես, որովհետև ինտերնետը տվել է հնարավորություն արտահայտվելու բոլորին, իսկ այդ բոլորի մեջ ով ասես կա։ Այդ բոլորը գնալով շատանում են եւ սпасել, որ ինչ որ մի կախարդական ձևով ատելության խոսքը կամ հայհոյանքները կնվազեն, չի լինելու այդպես։ Միայն աճելու է եւ կարելի է միայն ստեղծել ինչ որ սիրուն, այսպես պարսպապատ տեղեր, որտեղ դա չի լինի կամ քիչ կլինի, դա հնարավոր է անել միայն խմբագրություն լրագրողներ եւ համայնք համագործակցության միջոցով։ Սպասել, որ
ոստիկանությունը այդ հարցը կլուծի կամ ինչ որ իշխանապողություն կլինի ու այդ հարցը կլուծի, դա ուտոպիզմ է, ուրեմն սոցիալիզմ ուտոպիզմ չի, ուղղակի ուտոպիզմ է, այնտեղ նույնիսկ տենց սպասելիքները անհիմն են, նայած որ եթե խմբագրությունները համարում են, որ իրենք ռեսուրս չունեն մոդերացնելու, համայնքի հետ շփվելու, ես էլ ասեմ, որ հայհոյողները հակառակը լիքը ռեսուրս ունեն ու իրանք մեկա շատանալու են։ Նայած որ փորձեք քաղաքան անել եւ այսպես ավելի մշակ վիճակում ապրել, ինչը շատ բարդ է, բայց էդ է լուծումը։ Ուրիշ լուծում ես եւ ուրիշ ժողովուրդ ոնց որ ասած չունեմ ձեր համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Մարտիրոսյան, այժմ ես իմ խոսքը փոխանցում եմ գործընկերոջս, ասոցիացիայի գործադիր անդամ, հանրային հեռուստաընկերության լրագրող Էմա Հոռոփյանին, ով հնչեցնի այն հարցերը, որոնք թողել են մեր դիտորդները։ Խնդրեմ, Էմա։ Էմա ձայնը տանջատեցիր, միացրու նորից։ Ահա, հիմա լսում եք իմ ձայնը։ Ողջունում եմ նորից, շնորհակալություն շատ հետաքրքիր քննարկման համար։ Պետք է ասեմ, որ այս ընթացքում, քանի որ Facebook-ում ուղիղ հեռարձակմամբ մենք ներկայացնում ենք այս քննարկումը, ես հետևում եի բոլոր քննարկումներին եւ մեկնաբանություններին, ասեմ, որ հենց սկզբից բոլոր ատելության խոսքերը ջնջվելու են իհարկե, թեև այդպիսիք չկային։ Մեկնաբանությունները հիմնականում մի բանի մասին էին, որ միգուցե հենց լրատվամիջոցներն են գեներացնում ատելության խոսք իրենց վերնագրերով եւ այն բովանդակությամբ, որը ներկայացնում են։ Կարծում եմ սա նույնպես թեմա է, հարց է, որը պետք է քննարկվի եւ եթե ունեք այս մասին ասելու բան, խնդրում եմ շատ համառոտ մեկնաբանել եւ մի հարց էլ էստեղ հնչեց, որ արդյոք ված մեկնաբանությունները վիրավորանք ու ատելություն տարածողները չեն ազդում նաեւ լրատվամիջոցի վարկանիշի վրա, թե հակառակը ցանկալի են, քանի որ դիտելություն են ապահովում։ Շնորհակալություն եւ եթե ունեք ինչ-որ ավելացնել բան եւ կցանկանաք այս հարցին պատասխանել, խնդրում եմ նաեւ պատասխանեք ընդհանրապես 1 րոպեի շրջանակում։ Խնդրեմ, կան մարդիկ, ովքեր ցանկանում են արձագանքել։ Ես արձագանքեմ, հա։ Տեսեք, այո, կա նման խնդիր, մեդիաները շատ հաճախ լինում է վերնագրերը, ասենք, օրինակ, հենց այդ վիրավորանք պարունակող խոսքերն են դնում տվյալ պաշտոնյա։ Լսվում է։ Ալո։ Այո, լսվում է Տիկին Սեյրանյան։ Հա, այսինքն լինում է, այո, մեդիաները, այսպես ասենք, Սիրելի գործընկերներ, արդյոք կցանկանաք պատասխանել այս հարցին, ինչպես, որը նաև անփափիչ կլինի այս հանդիպման համար։ ինչպես։ Ինչ անեմ, հիմա ասեմ։ Էմա Տիկին Սեյրանյանը խոսում է։ Շարունակեք Տիկին Սեյրանյան։ Հա, տեսեք, այո, լինում են, որ վերնագրերում ոչ միայն ասենք հենց այդ վիրավորանք պարունակող։ Տիկին Սեյրանյան, եթե դուք խոսում եք, ձեր ձայնը չի լսվում, կարծես թե։ Հիմա չի լսվում։ Էմա ջան, մենք լսում ենք, թող խոսի Տիկին Սեյրանյանը։ Ասում եմ, լինում է ոչ միայն որ հենց այդ վիրավորանք պարունակող արտահայտությունն են դնում որպես վերնագիր, այլև լինում է նույնիսկ ասենք ոչ բարեխիղճ աշխատանք, հրապարակումը եւ վերնագիրը չեն համապատասխանում։ Դրա համար եմ ասում, մենք էլ ունենք մեր մասնագիտական խնդիրները։ Բայց ես համաձայն չեմ Սամվելի հետ, երբ որ ասում է պետք չի վերարտադրել նրանց խոսքը։ Այդ դեպքում ստացվում է մենք գրաքննում ենք։ Մենք ինչ-որ բան իրենց փոխարեն սկսում ենք թաքցնել, որը ճիշտ չի։ Վերջի վերջո այս վերջերս մենք ականատես եղանք, որ ասենք բարձրաստիճան պաշտոնյան արդեն խոսքից անցել է ժեստիկուլյացիային, որը փողոցային բառապաշարում վարքականոնի մեջ դա կոնկրետ հայհոյանք է։ Ընդ որում շատ բարձրաստիճան պաշտոնյա, հա, օրինակ վարչապետի ժեստիկուլյացիան, որը քննարկվեց։
ինչ անեն լրատվամիջոցները։ Ես լրատվամիջոցներին այս առումով չեմ կարող ասել մեղադրել նման բանում։ Առավել եւս երբ որ այդ դեստրուկտիվ ապակառուցողական այդ ջրբաժանը դրվել է եւ ոչ թե փորձ է արվում մեդիաների հետ խոսել, գալ ինչ որ լուծման տարբերակներ գտնել, այ օրինակ ասենք նստում են եւ բան են, նախաձեռնություն են անում ատելության խոսքի դեմ պայքարի օրենսդրական կարգավորում, աշխատանքային խումբ են ստեղծում եւ կամ օրինակ երբ որ վարչապետը էս վերջերս հիշում եք, հա, մի ելույթում ասաց, որ հանդիպել է նման դեպքերի, երբ որ մեծամասնության խորհրդարանական մեծամասնության падգամավորներին, կին падգամավորներին սոցիալական ցանցերում սպառնում են բռնաբարել նրանց երեխաներին, փողոցներում սպանել, սատկացնել, ամենավերջին այդ քստմնելի տեղեկություններն են տարածում իմ քայլական падգամավորների վերաբերյալ։ Մենք պետք է հասկանանք, ես դրա համար եմ ասում, որ այնինչ որ հիշում եք նույնիսկ խմբագրեր եւ լրատվամիջոցների առանձին ներկայացուցիչներ, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ կոչերով հանդես եկան հայտարարությամբ, որ նույնիսկ նախկինների վերաբերյալ, հա, այդ անեծքները, դագաղներ, չգիտեմ, այս կողմեն կողմ կրոնական փոքրամասնությունների, սեռական փոքրամասնությունների, ընդհանրապես դա դադարեցվի, որովհետեւ դա բումերանգի պես բան է լինելու, հա, հարվածելու է հաջորդին, հետո հաջորդին ու այլ ավելի ուժ գնանալու է ու բառապաշարը, այսպես ասած, հարստանալու է։ Դրա համար առաջին հերթին ես կարծում եմ, որ պետք է իշխանությունները զուսպ լինեն եւ մամուլին չվերաբերվեն որպես թշնամու։ Այ օրինակ ներկա եք դուք բոլորդ մեդիա ներկայացուցիչներ եք, ամեն մեկը նույնիսկ որոշակի պրոֆիլով, հա, մասնագիտացմամբ դուք մասնակցել եք նման աշխատանքային խմբերի քննարկումներին, հա, որևէ մեկը հրավիրվել եք քննարկելու, մենք ունենք խմբագիրների նույնիսկ չաթ, խմբագիրների չաթում շատ հաճախ քննարկում են, չի լինում, իրենք իրենց ներսում քննարկում են եւ ասում են այսպես պետք է լինի, ու այո շատ լուրջ վտանգ կա, որ կարող է խոսքի ազատությունը սահմանափակվի, Սամվելը ճիշտ նկատեց, որ կարող է դա բան լինի, բայց շորտ ամեն դեպքում ատելության խոսք եւ վիրավորանք հայհոյանք ձևակերպում կա, ես չեմ կարծում պետք է նոր հեծանիվ հորինել եւ այսպես ասած միջազգային բաներում, աղբյուրներում եւ մեր օրենսդրության մեջ այդ ձևակերպումները կա։ Մենք այդպես բան ենք թողնում, դեպքեր եղել են, նույն ինքս ես դիմել եմ ոչ միայն զրպարտչական նյութեր, այլ սպառնալիք պարունակող բանի համար, նյութի համար, հա, որ ինձ նույն իմ անձի հետ կապված, ոստիկանությունը ջրել, փակել, անցել է։ Այսինքն դուք տեսնում եք, որ չես կարողանալու նույնիսկ այդ ճանապարհով հարցը լուծել։ Եւ հիմա էլ առանց բոլորի, նույն այստեղ ներկաների, ում կարծիքն են հաշվի առել, ում կարծիքն են փորձել լսել, փորձում են շտկել իրավիճակը, թե այսպես օրենսդրական նախաձեռնություններ կբերեն, շատ արագ ազգային ժողովում կացնային այսպես բանով մեծամասնության քվեարկությամբ կանցկացնեն, հա։ Ուզում եմ ասել, ես չեմ ուզում մեղադրել մեդիաներին, այո, ինչ որ ֆիլտրեր օգտագործում ենք, բառեր ենք դնում, հա, ֆիլտրեր, Facebook-ն էլ է թույլ տալիս, YouTube-ում փակում ենք, ռեսուրս ենք ներգրավում, բայց ճանապարհը ես կարծում եմ, էլի միգուցե ինչ որ ընտանիքի մոդելի վրա բերեմ, հա, եւ դու ես մեծերն են, ավակներն են այդ միջավայրը ստեղծում, այդ արժեքները նշում, որոնք են արժեք փոխհարաբերություններում, եթե այդտեղ լեզուն բան ենք անում, խրախուսվում է հայհոյալից, հա, բառապաշարը, շփման այդ ձևը, ուրեմն դա կրկնօրինակվում է ու խրախուսվում է ու շարունակություն է գտնում ավելի կոշտ դրսևորումներում հասարակության մեջ։ Ես դրա համար եմ ասում, որ առաջին պատասխանատուները դրանք քաղաքական, հասարակական վերնախավն է։ Վերնախավն է առաջին պատասխանատու։ Շնորհակալություն Տիկին Սեյրանյան, այլ արտահայտողներ կան ամփոփող խոսքով։ Ես մի բան եմ ուզում ասել։ Մենակ առավել 1 րոպեի շրջանակներում, քանի որ նաև մի փոքր ամփոփում ենք, շնորհակալ։ Շնորհակալություն այս քննարկման համար իրապես կարևոր է, որ դորում եմ նաև
կազմակերպիչներին բարբերաբար նման հարթակներում կազմակերպել կորոնավիրուս թողավարտի մի հատ էլ իրար նորմալ տեսնենք, կենթանի շփման ժամանակ ավելի այսպես արդյունավետ կանցնի լիահույս եմ ամենայն դեպս քննարկում։ Ես իմ խոսքի ժամանակ, ելույթի ժամանակ հենց այն գամին մեխին էի ուզում խփել, ուղղակի ժամանակը չի երիքում։ Ուզում եմ ընդամենը 30 վայրկյանվա ընթացքում ներկայացնել Իսլանդիայի փորձը այս առումով, թե իրենք ինչպես փորձեցին լուծում տալ, չասեմ հաղթահարել, որովհետև սա անհաղթահարելի խնդիր է, որովհետև ավելի շատ քաղաքական մշակույթի հետ է կապված, էլիտաների կրթամշակութային բեքգրաունդի հետ է կապված, քան այլ տեխնիկական խնդիրներ։ Facebook-ի վերջո կարող են հարևան երկրներում էլ փակում են Facebook-ը, Facebook-յան կոմենտների միջոցով այդ ատելության խոսք հնչեցնողներին կարողանում են հետևել, գտնել եւ չեզոքացնել, այսինքն դարձյալ գնում է դեպի խոսքի սահմանափակում, դեպի գրաքննություն։ Իսլանդացիք օրինակ ինչ արեցին։ Իսլանդիան 330,000 բնակչություն ունեցող երկիր է, հիմնական հոմոգեն հասարակություն, միգրանտների շատ քիչ հոսքեր ընդունող, վերջին 5 տարվա 2016 թվականին սկսեցին հիմնականում ընդունել եւ շատ հետաքրքիր արդյունքներ ստացան։ Վերջին 4 տարվա ընթացքում Իսլանդիայի ամբողջ պատմության ընթացքում երբևէ նման ցուցանիշ չէր գրանցվել։ Քսենոֆոբիան, սեքսիզմը եւ հոմոֆոբիան այլ հասարակ շատ բարձր ցուցանիշներ արձանագրեցին։ Իդեպ Իսլանդիան 2015 թվականի տվյալներով ցուցանիշերով աշխարհում երկրորդ ամենա ճակերտավոր այսպես ասեմ երջանիկ հանրություններ հայտարարվել եւ այս մարդիկ փորձեցին հասկանալ այդ hate speech կոչեցյալը կամ ատելության խոսքը որտեղից է գալիս։ Գալիս է միգրանտներից, գալիս է ֆեմինիստական շարժումներից, մարդիկ որովհետեւ սովոր չէին, ուսումնասիրությունները ամենայն դեպս ցույց տվեցին, որ ֆեմինիստական շարժումները, կրոնական կամ սեռական փոքրամասնությունների շարժումները միանգամից հասարակությանը կանգնեցին ինչ-որ փաստի առաջ, որին մենք սովոր չենք, հա, թին որպես Իսլանդիա մենք սովոր չենք եւ հանկարծ միգրանտներ եկան, քսենոֆոբիայի մակարդակի ինդեքսը աճեց եւ այլն։ Ինչ առաջարկեցին, կարճ ասեմ, 26 կետից բաղկացած փաստաթուղթ են ընդունել, որի հիմքերի հիմքը կրթական համակարգն է, այսինքն իրենք ինչ են ասում։ Մենք ոչ թե խաղադրույքը դնում ենք այսօրվա քաղաքական էլիտայի դիսկուրսի, ռետորաբանության, չգիտեմ, ատելության խոսք, վիրավորանք, պարունակող եւ այլնի վրա, այլ սկսում ենք դպրոցից, դպրոցում երեխային կրթում ենք, որպեսզի ինքը իրավունքի տերը լինի, ինքը իմանա թափանցիկ ի վերջո իր իրավունքները, որոնք են, ինչի դեմ պետք է պայքարի, ինչպես պետք է զսպի խոսքը եւ այլն եւ այլն։ Այդ փաստաթուղթը գոյություն ունի ինտերնետում, հասանելի է։ Կարծում եմ սա մեզ համար էլ կարող է իրապես բավական ուսուցանելի լինել, որովհետև մենք մեր դպրոցներում մեդիագրագիտություն ամենայն դեպս շատ թույլ ենք սովորեցնում կամ ոչ բոլոր դպրոցներում է ասում, դա բնականաբար իր շարունակություն ունեն հետագայում։ Մենք ինչպիսի խաղադրույք ենք կատարում սերնդի վրա եւ ինչ ենք ստանալու մի քանի տարի անց։ Սա իդեպ հարգելի գործընկերներ, ես վստահ եմ, որ սա միջանկյալ լուծում է։ Հիմա մենք ինչ էլ առաջարկենք, փակենք էլ կոմենտները, ֆիլտրենք, զսպենք, սա անենք, դա անենք։ Հանրային քաղաքականության, քաղաքական կյանքում սուբյեկտների, դերակատարների հռետորաբանությանը հետևել հնարավոր չէ։ Լիբերալ դաշտը է ի վերջո մրցակցություն է իշխանության համար եւ հանուն այդ իշխանության նվաճման բոլոր կողմերը, բոլոր դերակատարները բոլոր հնարավոր եւ անհնարին միջոցները օգտագործում են այդ բանը իրականացնելու, այդ իշխանությունը իրականացնելու համար, այնպես որ կարծում եմ եվրոպական փորձի այդ կրթադաստիարակչական մոդելները ուսումնասիրել մեզ համար բավական ռիսկերից կապահովագրի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Գասպարյան, բավական հետաքրքիր տարբերակ հուշեցիք եւ երկու բառով ամփոփեմ եւ իմ խոսքը փոխանցեմ Տիկին Ավետիսյանին։ Փաստորեն այս ամբողջ զրույցի ընթացքում Կարմիր թելի պես գոնե ինձ համար գնում էր այն միտքը, որ կրթադաստիարակչական այդ բաղադրիչը պիտի լինի ոչ թե միայն բուհերում,
այլ ամբողջ հասարակության համար եւ մշակվի մի այնպիսի վարքականոն բոլորի համար անընդունելի, երբ որ լուսանցքում կմնան ատելություն, վիրավորանք, անհանդուրժողականություն, արտահայտող խոսքը, նաեւ այն մարդիկ, ովքեր դա գեներացնում են, եւ միգուցե նույն այդ մարդիկ ինտեգրվեն արդեն նոր ձևաչափով եւ ընդունեն այն կանոնները, որը ընդունելի կլինի հասարակության մեծամասնության համար։ Շնորհակալություն եւ կարծում եմ, որ այն ճանապարհը, որը փորձել ենք մուտք գործել, բավականին երկար է, բայց սա առաջին քայլն է եւ հուսով ենք, որ դուք ձեր գիտելիքներով, փորձով կաջակցեք, որպեսզի դաշտը ոչ միայն լրատվական դաշտ, ոչ միայն սոցիալական հարթակներ, այլև հասարակության մոտ եղած այդ բացասական էներգիան դուրս գա եւ դրա փոխարեն ավելի կառուցողական մոտեցումներ ձևավորվեն։ Շնորհակալություն եւ խոսքս փոխանցում եմ Տիկին Ավետիսյանին։ Շնորհակալություն, կարծում եմ շատ հետաքրքիր մասնագիտական զրույց ունեցա։ Իբրև Երևան պետական համալսարանի ժուրնալիստիկայի ֆակուլտետի դոցենտ պարոն Աբրամ Գասպարյանին հակադարձելով ասեմ, որ Երևան պետական համալսարանի ժուրնալիստիկայի ֆակուլտետում Իապես աշխատում են պրոֆեսիոնալներ եւ կարծում եմ այստեղ գտնվող դասախոսների մեծ մասին դուք նաեւ տեսաք նաեւ շրջանավարտները, ովքեր նաեւ ներկայացան եւ ներկային հանդիպանը, պետք է ասեմ, որ բոլորս, ովքեր ներկա ենք այստեղ, ներդրում ունենք լրագրողական կրթության հարցում։ Քանի որ ուզում ենք ամփոփել եւ ուզում ենք հասկանալ, թե դեպի ուր ենք գնալու, եւ քանի որ այսօր սոցիալական մեդիայի օրն է, մենք ստեղծեցինք մի հայտարարության տեքստ, հաշվի առնելով նաեւ մեր ելույթները, մոտավորապես այսպիսի տեսք ունեցավ այդ տեքստը, հիմա ես կփորձեմ ներկայացնել, հետո կամփոփենք, եթե որոշակի բաներ ունենանք փոփոխելու, արդեն առանց ուղիղ եթերի դա կանենք եւ կտարածենք արդեն զանգվածային լրատվության միջոցներին։ Պետության բնականոն զարգացման կարևորագույն հիմնասյուներից է համախմբումն ազգային եւ հանրային մակարդակներում, անհատ քաղաքացիների ներդաշնակ համագոյակցությունը հիմնված փոխադարձ վստահության եւ հարգանքի վրա։ Պետք է արձանագրենք, որ այսօր վտանգավոր չափերի է հասնում ատելության խոսքն ու այլակարգության հանդեպ անհանդուրժողականությունը։ Հատկապես վերջին տարիներին էական փոխակերպումների է ենթարկվել հանրույթի արժեհամակարգը, խեղաթյուրվել է համամարտկային եւ ազգային դիմագիծը, վիրավորանքը դարձել է հաղորդակցման ամենահաճախ հանդիպող միջոցներից մեկը։ Ստեղծված իրավիճակում մարտնչող գիտության առջև ստիպված ենք լինում լռում են մասնագետներն ու փորձառուները, անձնական վիրավորանքներից, հերյուրանքներից եւ անթաքույց ատելությունից խուսափելու համար։ Հանրային առողջ մթնոլորտի ձևավորման հարցում մեծ դերակատարություն ունեն զանգվածային լրատվության միջոցները, անկախ իրենց տեսակից, ինչպես նաև հաղորդակցության մասնագետներն ու հանրային կարծիք ձևավորող անհատները։ Գիտակցելով հանրային համախմբման, առողջ քննադատության, ազատ խոսքի արժեքը, միաժամանակ ստանձնելով հանրային միջավայրի առողջացման, քաղաքացիների կրթման եւ դաստիարակման պատասխանատվությունը, նպատակ ենք հետապնդում լուսանցքում թողնելու բոլոր այն հակահասարակական ուղերձներն ու խոսքը, որոնք պառակտում են մեր պետական ազգային, հանրային ներդաշնակ համագոյակցությունը։ Հաշվի առնելով վերոնշյալը, առաջարկում ենք լրատվամիջոցների, կայքերի եւ սոցիալական հարթակներում ԶԼՄ-ների էջերի մեկնաբանությունները դարձնել վերահսկելի, հեռացնել յուրաքանչյուր վիրավորական խոսք, հայոյանք, ոչ պատշաճ արտահայտություն, անկախ նրանից, թե ինչպիսի քաղաքական հայացքներ կամ նախապատվություններ ունենք։ Ատելության խոսքը, վիրավորանքը, հայոյանքն ու անպարկեշտ վերաբերմունքը չպետք է լինեն սովորական երևույթ եւ ամրապնդվեն հանրային ենթագիտակցության մեջ։ Մասնավորապես սոցիալական մեդիայի գրագետ կառավարման շնորհիվ ապագայում մենք կկարողանանք ակնկալել հանրային վարքագծի
մտածելակերպի եւ արժե համակարգի դրական փոփոխություն, ինչպես անհատական, այնպես էլ հավաքական հարթությունում։ Միայն միացյալ ուժերով հնարավոր կլինի հասնել նպատակին, այն է ձևավորել կիրթ, բարոյական, այլակարծության եւ քննադատական առողջ խոսքի հանդեպ քաղաքակիրթ վերաբերմունք դրսևորող անհատ եւ հասարակություն։ Թերևս տեքստը մոտավորապես այսպիսին էր հայտարարության, եթե որևէ բան կա ավելացնելու, կխնդրեի, որ ավելացնեն, եթե ոչ, կարող ենք հենց այս տեսքով տարածել զանգվածային լրատվության միջոցներին, որպես ամփոփում նաև այսօրվա մեր քննարկման։ Լուսինե։ Շնորհակալություն Տիկին Ավետիսյան, եթե կան դիտարկումներ կամ միգուցե հետո ինչ-որ առաջարկություններ, դիտարկումներ լինեն, սիրով կլսենք, իսկ եթե ոչ, թույլ տվեք այսօրվա հանդիպումը հայտարարել ավարտված, հույս ունենք, որ առաջիկայում եւս հնարավորություն կունենանք հանդիպելու եւ միգուցե քննարկենք այն քայլերը, որ արդեն արել ենք, նոր լուծումներ առաջարկել կամ տեսնել, որ միգուցե ճանապարհը ուրիշ է։ Շնորհակալություն, մեկ անգամ եւս շնորհակալ ենք, որ ժամանակ գտաք, մասնակցեցիք, լավ եղեք։ Շատ շնորհակալ եմ։ Տաթիկ Սեյրանյան, Սամվել Մարտիրոսյան, Աբրահամ Գասպարյան, Արման Ղարիբյան, Արման Գրիգորյան, Էմա Հորոփյան, Մագա Հովանեսյան, Միլենա Մկրտչյան, Լուսինե Մխիթարյան։ Բոլորիդ, Լուսինե ջան, շնորհակալություն մոդերատորության համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հաջողություն բոլորին։ Ցտեսություն։